նոյեմբերի 8-ին մեր ամբողջ լինիայով տարածվեց, այսինքն հրամանատարական կապով, որ Շուշիում գործողություններ են եղել, մերոնք մտել են Շուշի ու վերջնական մաքրել են Շուշին ու Շուշին մերն է։ Քո կարծիքով հասարակությունը ամենաշատ ինչն է սխալ ընկալում այդ 44 օրյա պատերազմի հետ կապված, որովհետև ոնց որ շատ ժամանակ չի անցել, բայց միլիոն հատ միֆ է արդեն հայտնվել։ Հենց հիմա մոնտաժում ենք հերթական նյութը 2023 թվականի սեպտեմբերի 19-ի Արցախում տեղի ունեցած պատերազմի մասին է։ 23 թվականի անհետ կորածների Հա, թեմաներն ենք այս պահին լուսաբանում։ երբ որ հրադադարի մասին իմացաք, այդ պահին ինչ էր տեղի ունենում դիրքերում։ Կարմիր խաչի դասընթաց էր, անհետ կորածների թեմայով էր, որ ասում է հարազատին, եթե ասենք իր զավակը զոհվել է, մխիթարվել է այն պատմությունով, որ դու իրան տաս, որ պատմես իր այդ վերջին մարտը, վերջին դրվագը, վերջին պահը, ոնց է եղել։ Բարև ձեզ։ Այսօր մեր ոդկասթի հյուրն է լրագրող Հայկ Մակյանը։ Հայկի հետ զրուցել ենք 2020 թվականի պատերազմի, 2023 թվականի պատերազմի անհետ կորածների, նրանց պատմությունների, ընտանիքների, հույզերի։ Նա նաև կիսվել է իր պատմություններով մարտական դաշտից, խոսել ենք լրագրության, հետքի, երաժշտության, AI-ի եւ այլ հետաքրքիր թեմաների շուրջ։ Անպայման բաժանորդագրվեք ալիքին, եթե հավանում եք սեղմեք լայք կոճակը եւ հիշեցնեմ, որ մեր ոդկասթը հասանել է եւ Spotify եւ Apple Podcast հարթակներում, դուրս է գալի ամեն 5 շաբթի առանց բացառության։ Հայկ ջան, ոնց ես։ Լավ, դու։ Լավ, մերսի շատ։ Գործերը ոնց են, հիմա ինչի վրա ես աշխատում։ Հենց հիմա, հենց բառից իմաստով հիմա մոնտաժում ենք հերթական նյութը 2023 թվականի սեպտեմբերի 19-ի Արցախում տեղի ունեցած պատերազմի մասին է, անհետ կորածի։ Դա Այդ նյութ ենք անում, այնպես վկայություններ ունենք մի քանի հատ, համ դիրքից, համ հարազատից կինն է պատմում։ Այդ նյութերի վրա ենք հիմնականում այս պահին 23 թվականի անհետ կորածների թեմաներն ենք այս պահին լուսաբանում։ Իսկ դու որ թվականից սկսեցիր այդ թեմաներով գրես պատերազմի անհետ կորածների։ Նախ առհասարակ ոնց որ այդ նույն բանն է, ինչ որ հարցնես դու առհասարակ երբ սկսեցիր գրել կամ երբ սկսեցիր զբաղվել լրագրությամբ։ 2020 թվականին Հետք մեդիա գործարան եմ ընդունվել, ուրիշ կրթություն ունեի։ Կոնսերվատորիայում եմ սովորել, Լարային բաժնում, Ալտահարեի, հիմա էլ եմ նվագում։ Ու 20 թվականին Հետք մեդիա գործարան ընդունվեցինք սեպտեմբերին ու սեպտեմբերի 27-ին պատերազմը սկսվեց։ Առհասարակ տենց մտածում էի փոխեմ ոլորտը, որովհետև չգիտեմ, Լարային քարյակ ունենք, երաժշտության մեջ էինք ու թվում էր թե կտրվել ենք իրականությունից։ Երաժշտությունն էլ որ ամենաշոշափելի արվեստն է, եթերային, դրանով ենք ապրում, կվարտետ ու այդ երաժշտություն, ինչ որ մեր նպատակները ունեինք, չգիտեմ, երազանքները, բայց այդ իրականության հետ ոնց որ թե չէր համընկնում էլի, ոնց որ դու ինչ-որ մի բան ես երազում, բայց իրականությունը լրիվ ուրիշ է, ու մի փուլ եկավ, երբ որ մեր կվարտետից, չգիտեմ, Դավիթը բանակում էր 2019-ի ժամկետային զինծառայող էր, Դավիթը Ղարաբաղից է։ Ղարաբաղում մեր կվարտետի երկու հոգին Ղարաբաղից են, Դավիթն ու Ձյանն են։ Ես էլ ինչ-որ sense ճգնաժամի մեջ էի, որոշեցի փոխեմ ոլորտը, ընդունվեցի Հետք մեդիա գործարան այդ տարի առաջի տարին էր, որ Հետքը կրթական այդ կոմպոնենտներ ավելացրել։ Ու սեպտեմբերին սկսվեց պատերազմը, հենց առաջին նյութերը մենք ուսանողներով սկսեցինք արդեն զինկոմիսարիատներից, հետո ես գնացի Արցախ, հետո որ հետ եկա, շարունակեցի Հետք մեդիա գործարանում սովորել, էլի թեմաները արդեն Արցախ որպես զինվոր Արցախն էր, գնացիր։ 44 օրից հետո արդեն հետպատերազմական թեմաներն էր։ Ինձ հետաքրում Էդիկ Բաղդասարյանն էլ խմբագիրներ ոնց որ գիտերով այդ ինձ հետաքրում է, ոնց որ հնարավորություն տվեց
մինուտով ոնց որ փորձենք էլի։ Գրեցինք, հետո ոնց որ այնքան շարունակվեց, որ հետքում էի արդեն, էլի գրում, ոնց որ նույնիսկ չհասկացա ես ոնց ընդունվեցի կամ չէ, ուղղակի ինչ որ մի բան էր, որ պետք է ավարտենք, հետո ուրիշ բան էր սկսվում, որտեղ շատ երկար էր ու տենց մինչև հիմա։ Բայց այդ թեման սկսեց հետաքրքրի, որովհետև որ պատերազմին մասնակցեցիր, թե հա այդ պատերազմը հետ կթողես այդ առումով։ Դե հետ կա, լավ ասացիր, հենց որ կա, էդ էր, հա։ Ինձ ամենաշատը ես այդ զգացողությունը եմ նույնիսկ հիշում պատերազմի ժամանակ, այդ որ սենց դու ահա որ մեծ սենց շոկի մեջ ես, որ չես հասկանում ինչա կատարվում ու ոչ թե վախում ես մահանալուց կամ ինչ որ, չգիտեմ, ցանկացած ուրիշ բանից այդքան չի վախում, ինչքան այդ չիմանալուց, այդ անորոշությունից էլի։ Օրինակ ես հիշում եմ, որ ամենա այդ տես սարսափելի զգացողությունները եղել է այն տեղերը, որ առաջնագծից հեռու էր, ու այդ անորոշությունից, օրինակ չգիտեմ, Կարմիր շուկա ենք եղել, Գիշի, Կոլխոզաշեն, դրանք հեռու էին առաջնագծից, ու այդ ամենաանդուր զգացողություններն էր, ու ամեն ինչ տենց իր տեղ ընկավ, երբ որ առաջնագծում հայտնվեցինք, ճարտարի դիմացի պոստերում, ու այդտեղ ամեն ինչ տեղ ընկավ, որտեղ ամենա տենց վտանգավորն էր, չգիտեմ, պայթյուններ, բան ավելի տենց որ տրամաբանորեն մտածենք, ռիսկը մեծ էր, բայց ամենալավը այդտեղ էր առաջնագծում։ Հա։ Իսկ քո կարծիքով հասարակությունը ամենաշատ ինչն է սխալ ընկալում այդ 44 օրյա պատերազմի հետ կապված։ Որտեվ ոնց որ շատ ժամանակ չի անցել, բայց միլիոն հատ միֆը արդեն հայտնվել։ Մի մասն արդեն ոնց որ մոռացած ելն են։ Իմ կարծիքով ինչքան քիչ են հասկանում, այնքան շատ են խոսում պատերազմից, որտեվ այդ շփումներից էլ տարբեր մարդկանց հետ ամենաբարձր կոչումով կամ ամենացածր տարբեր ոնց որ սեգմենտները պատերազմին հասկացել եմ, որ ինչքան շատ են խոսում, ուրեմն ավելի քիչ գիտեն, ինչքան շատ գիտեն, այնքան ավելի քիչ են խոսում։ Այտենց բանա մոտս տպավորվել։ Հա, ես կարող եմ ասեմ, օրինակ իմ կրված ընկերները պատերազմի մասին շատ ավելի քիչ են խոսում, քան այն ընկերները, ովքեր չեն կրվել։ Հա։ Վստահ եմ լսած կլինեք Interactive Brokers-ի մասին, որը աշխարհի ամենամեծ ներդրումային հարթակներից է։ Հիմա արդեն կարող ես հեշտությամբ օգտվել այդ հարթակից իմ գործընկերոջ Ակբա բանկի օգնությամբ։ Էլ սպասել չկա, քո բանկային հաշվից գումարը վայրկյանների ընթացքում փոխանցվում է բրոքերային հաշվիդ եւ հակառակը։ Ակբա Digital հավելվածով դու ցանկացած բայի քեզ համար տեղից կարող ես գնել բաժնետոմսեր, պարտատոմսեր, ETF-ներ եւ օգտվել այլ ֆինանսական գործիքներից։ Սկսիր ներդրումներդ հենց այսօր եւ քո ապագա եսը քեզ միայն շնորհակալ կլինի։ Մի հատ դեպք ունենք, զինվորի հայր էր, ով գնացել էր իր տղայի հետևից պատերազմի հենց առաջին օրերին, սեպտեմբերի 27-ին, 28-ին, ու այդ ճանապարհը նույնիսկ նկարագրել է նոթատետրի մեջ։ Ու երբ որ մեծ դժվարությամբ գտել է տղային, կապ դե չի եղել։ Ու առաջի անգամ է եղել տարած, առաջի անգամ ընդհանրապես, չգիտեմ, այդ չգիտեմ, Արցախում է եղել ու մեծ դժվարությամբ գտել է իր տղայի դիրքերը Ջաբրայելի հատվածում էր այդ Մարջանլու տեղամասի մոտ մի հատ բարձունք կա, ասում են անանուն բարձունք, այդտեղ շատ ուժեղ մարտեր է տեղի ունեցել ու այդ մարդը երբ որ շատ մոտ էր իր տղային, արդեն գիտեր, ուղիղ կապ չի ունեցել, բայց գիտեր, որ իր տղան այդ բարձունքի վրա ինքն էլ մոտ է ու նույնիսկ ինքը տենում է ոնց են ռմբակոծում այդ դիրքը, իսկ ինքը նույնիսկ երևի ֆիքսել այն պահը, որ տղան զոհվում է, այսինքն ինքը տեսանելի է եղել այդ հեռավորությունը այնքան եղել, որ տեսանելի է, բայց չի կարացել մոտենա։ Ու այդ մարդն էր այտենց լավ նկարագրում, այս որ հարցրեցիր, որ ասում էր, ասենց ես տեսել եմ տղուս, չեմ կարացել փրկել, ու ասում է հետ է մեկի, ասում է ծնողները ինչ որ օֆիցերներին են մեղադրում, բոլորին մեղադրում են, ասում է ես եմ եղել, որ ասենց տղա ես ասենց մոտ եմ եղել, չեմ կարացել, որովհետև ռմբակոծում են, էլի չեմ կարացել հասնեմ, էլի ես ելում մեղադրեմ, ասենց ինք իր մեջ ասենց
բանի մեջ էր, հակասությունների մեջ էր զգայական։ Ու այդ մարդիկ որ տեսել են ինչա կատարվում, չգիտեմ էլի, նենց իրանց ցավը զսպված է, ոնց ոչ ինչ որ սենց, չգիտեմ, սենց միանոց որ հակառակ կողմը աճած էլի այդ ցավը։ Այս դեպքը ֆանտաստիկ էր ու ինքնին մանրամասներ նկարագրել այդ զգացողությունները, սենց նույնիսկ կապնողա սենց ասում է այն որ ինչ չտենալու էր տեսանք ամենա տենց ստոր բաները, տեսանք ամենա տենց հզոր քաջագործություններ։ Այս դեպքը բանին է նման, գիտեք, այդ մի հատ կինո կար սովետական զինվորի հայրը։ Կարող եք շեք, այդ որ Գիտեմ, բայց զինվորի հետ տղայի հետևից է գնում ու համարյա հասել է, այդ ամբողջ ճակատով սենց անցնում է, համարյա հասել արդեն նույն շենքում են ու տղան զոհվում է, շատ տենց ազդեցիկ դրվագ էր ու այդ բարձունքի վրա էլ այդ տղեկը շատ ուժեղ դիմադրություն են ցույց տվել ու զոհվել են, ով եղել է այդ անանուն բարձունքում 10-12 ոնց որ տղաներ Կուբատուի 25-րդ գումարտակներ։ Այդ այս նկարագրությունները անհատների ամենախոսունն են։ Մեծ դժվարություն էր որ համոզեցինք որ հրապարակենք։ Այդ նյութը հետքում կա։ Վերնագիրը Ոնց է անունը։ Վերնագիրը իր խոսքերից էր մեջ բերած առաջնագիծ, որին այդպես էլ չհասա։ Այդ ձև էր։ Վիրաբյան Դավիթ է զոհված տղայի հայրն էր պատմում Գարիկը։ Վիդեոյի այդ description տակը link կդնենք անպայման, որում հետաքրքիր է թող կարդան։ Իսկ ինչի է կարող այդ պատմությունները հավաքել։ Ինչի է հետքը դրանով զբաղվում։ Հետքը դրանով զբաղվում է, որտեվ կա Էդիկ Բաղդասարյանը, որը հասկանում է այդ դրա կարևորությունը ու մենք էլ փորձում ենք հասկանանք 90-ականներից ինքը հասկացել է այդ ամեն ինչ ու գիտի ինչի համար է կարևոր այդ ամեն ինչը վավերագրել, նույնիսկ եթե ինչ-որ բան ասում է, որ պետք է անենք ու չգիտեմ, այդ պայն մենք լավ չենք հասկանում, խենք հենց այս պայն հենց էսի անում, ոնց որ ընթացքում հասկանում ենք, որ էսի ամենաճիշտ բանն էր, այս պայն էս անել։ Ու իմ համար ինչի համար է կարևոր, որովհետև ես զգում եմ, որ եթե այդ պատմությունները չպատմվեն, եթե այդ ով որ եղել է այնտեղ չխոսեն, այդ բացը լցվելու է ամեն դեպքում։ Այդ բաց միֆերով ու ոչ իրական պատմություններով։ Ընդհանրապես բաց տարածքը լցվելու սովորություն ունի, ու եթե չլցվի ճշմարտությամբ, ինքը ցանկացած պատական բան կարա գա լցվի, դառնա օրակարգ ու նույնիսկ վատը այն օրինակ այդ պարոն Բաղդասարյանի մեկ է տիրոյի հետ որ խոսում ենք վերջին մեր ոդքասթում, ասում ենք որ մոռանում են, մոռացել են, բայց երևի դրանից ավելի վտանգավոր բան կա, որ չեն մոռացել, ուղղակի սխալ են հիշում։ Իրական տենց ուսումնասիրություններ կա, որ մարդիկ խմբակային սխալ հիշողություններ ունեն, որ ինչ որ ինֆորմացիան շատ որ կրկնվում է, մարդը դա սկսում է հիշի, ինքը մտածում է որ դրա մի մաս է եղել, բայց իրականում դա ոչ ինքը տեղ եղել է, ոչ այդ դեպքը իրականությունը։ Այդ շատ հետաքրքիր է, ու մեդիայով մարդկանց հիշողություններն է կարելի է փոխել։ Այդ վտանգավոր բան է։ Շատ։ Ու դա արվում է, հատուկ արվում է, հատուկ աջենդաներ կան, որի օգնությամբ փորձում են մարդկանց մոտ հիշողություն փոխեն, սպասումներ փոխեն, շատ մեդիաներ հենց դրանով է զբաղված են։ Ընդհանրապես պատմություններով հնարավոր է կառավարել։ Նու ամեն ինչ է պատմություն։ Փոխում ես պատմությունը, փոխվում ամեն ինչ։ Հիշողությունը փոխում ես, ըստ դրա ապագան էլ է փոխվում։ Բայց դրա բանն էլ կա։ Այդ զավեշտային մոմենտը, օրինակ ընդհանուր իմ կարծիքով բոլորի մոտ է այդ առաջնագծում եղած ջոկատների խմբերի, որ ինչ որ հավաքվում են, չգիտեմ, իրանք շուտ են հավաքվում։ Այնքան են սիրում հավաքվել, եւ դու էլ բանակ ընկերներով
ամեն տարի Հա, դեկտեմբերի առաջի շաբաթ օրը հետ ենք գնում Ղարաբաղ, որտեղ ծառայել ենք, հմ, բայց այս վերջերս չի ստացվում։ այստեղ եկին ասում եմ, որ sense պարտությունից հետո եք այսքան հավաքում, բա որ կրեինք ինչ էի կանելու։ Հա, այդ եմ ասում, որ հավաքվում ենք, սկսում ենք պատմել միշտ ու միշտ համարյա նույն բաները, նույն հերթականության բան, բայց նկատել են, որ բաներն է փոխվում, չափերը։ Օրինակ ասենք Մեծանող գնալով։ Չէ, հակառակ, այսինքն այտենց դրվակ կա, որ ասենք վարամը, Մեջնումյան վարամը, ասենք բանից, այտենց սնարյադից բան եղավ, խրամատ ընկավ, սնարյադի բաները չվնասեցին իր ասկոլկիկը, ու էդի ոնց որ սկզբից էդի 3 մետրի վրա էր սնարյադը, որ ինքը թռավ խրամատ փրկվեց, հետո ինչ որ այտենց ընթացքում ավելի մոտեցավ, այտենց 2 մետր, 1 մետր, բոտերի տակ, սենց անընդհատ անկախ մեզանից էլի, որովհետև մենք էլ չենք հասկանում այդ մոտեցող չափերը։ Այդ պատմությունները այդ հատկությունը ունեն։ Հա, այտենց մեկը որսորդներն են, չէ՞, միշտ չափերի մեջ իրանք են արդեն շփոթվում, այս կաներ, թե այս կան, թե ինչ։ Դե բան ենք ընդհանրապես հիշողությունը այդքան վստահելի բան չի։ Ու նաև եթե ինչ որ առումով ինտելեկտ ունես, ինքդ քեզ լիքը բաներ կարաս համոզես։ Դրա համար իմ կարծիքով շատ կարևոր է, եթե ինչ որ մի հատ նպատակ ես քո առաջ դնում, այդ նպատակը գրես։ Ու գրես ինչի ես դա դրել։ Որովհետև մի որոշ ժամանակ հետո կարաս շատ հանգիստ նպատակը փոխես ու քո համար շատ հետաքրքիր սիրուն պատճառներ գտնես, թե ինչի ես դա անում։ Դե այդ բանն է, էլի, որ նույնիսկ կյանքի իմաստը ինչ որ sense պատմություն է, էլի, ամեն մեկի իր համար ինչ որ պատմություն է մտածում ու դրանով առաջնորդվում։ Բան է, որ այտենց բան ասում են, չէ՞ որ իրականություն չկա, ընդհանրապես բոլորս ինչ որ գալուցինացիաների մեջ ենք։ Հա, նու մեծ հաշվով անիմաստ է, էլի, կյանքի հետ պատմություն չօրինենք։ Դե հա, դրա մասին շատերն են խոսում, շատ գրքեր կա այդ թեմայի մասին։ Ու եթե այդ պատմությունները չլինեն, կարողանայինք բանանենք իրար գլուխ խափվել մարդկությունը ու ինչ որ մեծ բաներ կառուցել։ Անկամ ընկերությունները այսօր շատ լավ օգտագործում են, օրինակ ընկերություններ ունեն նպատակ, vision, տեսլական, որ իրանց թիմակիցներին պատմում են իրանք ինչի համար կան։ Կաք որ փող աշխատեք, բայց ոչ ես ասում մենք կանք որ փող աշխատենք, ասում ես մենք կանք որովհետև այս նպատակն ենք դրել, պետքա խմբային դրան հասնենք ու շատ մարդիկ դրան հավատում են ու իրոք իրանց կյանքը նվիրում են ինչ որ ընկերության, որովհետև հավատում են կյանքի նկատմամբ աշխատանքի առումով հավատում են այդ ընկերության նպատակներին։ Նույնիսկ անհատի մակարդակով, այսինքն ամենաանկեղծ մղումներով ինչ որ պատմություն ենք օրինել դու պատմություն ես քո համար բան արել, նկարել, որ էսա քեզ համար կարևոր, չգիտեմ, այս ոդքասթերը, ես որ իմ համար այս լրագրությունը ինչ որ անում եմ, դա իմ համար կարևոր, ոնց ապրում ենք, էլի, ով ոնց կարա իր պատմության, իր հորինած պատմության մեջ։ Դե հա, բայց ոնց որ քաղաքականությունն էլ է դրա մասին, բիզնեսն էլ է դրա մասին, ամեն ինչ դրա մասին է, դու ինչքան քանակությամբ մարդկանց կարաս համախմբես, ով կհավատա քո պատմությանը։ Հա։ Մեր նոր գործընկերն է Pullman Residence Երևան, կենտրոնից 7 րոպե հեռավորության վրա։ Նոր-նորքի այգիներում միջազգային բրենդը նախագծել ու իրագործում է բնակելի համալիր, որտեղ տարածքի յուրաքանչյուր դետալ ծառայելու է ձեր ընտանիքի բացարձակ հարմարավետությանը։ Պատկերացրեք 70 մետրանոց անեզր լողավազան, սպա սրահներ, 600 մետր քառակուսի մակերեսով ժամանակակից մարզասրահ եւ սպորտային համալիր ֆուտբոլի եւ թենիսի կորտերով։ Հենց ձեր բակում։ Մասնագիտացված ազնագազմ ձեր բնակարանի ցանկացած տեխնիկական խնդիր արագ եւ արդյունավետ լուծելու համար։ Վալետ պարկինգ ձեր հյուրերին մուտքի մոտ դիմավորելու եւ կայանման հոգսը ստանձնելու համար։ Զանգահարեք մանրամասներին ծանոթանալու եւ ձեր անհատական առաջարկը ստանալու համար 055 065 055 հեռախոսահամարով։ Բնակարանը մուտը 2027 թվականի։ Օրինակ այդ պատմությունը, որ 2023 թվականի սեպտեմբերի 19-ին, երբ որ Ադրբեջանը հարձակվեց Արցախի վրա, 9 ամիս շրջափակման մեջ գտնվող Արցախի վրա, շատերը մտածում են, շատ սխալ է, որ դիմադրություն չի եղել, թողել եկել են։ Հա,
Այսինքն ես նույնիսկ իմ շարժապատում մարդիկ գիտեմ, որ միջև ոնց որ ես չպատմեցի այդ պատմությունը, իրանք օրինակ այտենց ուրիշ մեկից լսել էին, որ արցախցիները չեն դիմադրել ու թողե եկել են։ Բայց կան դրա համար ասենք փաստեր, այնքան փաստեր կան, ինք այն որ ասում են փաստերը իրանք իրենցով խոսում են։ Մի հատ մարդկոց կար նարեկ բանը, դե 30-ի մարդկոց էր այդ Մարտունու հատվածում, Կոլխոզաշենի մոտ։ Այդ մի օրվա մարտերում կարակել էր 450 արկ։ 450 450, հա։ չի կանգնել, հա, ընդհանրապես։ Ու դրա վիդեոներ, ֆոտոներ, այսինքն ամեն ինչով կարաս դու դա ստուգես, եթե ուզում ես։ Չգիտեմ, այս գիտեք ինչ ինձ լավ է որ հիմա այդ մանավանդ ասենք հետքում այդ բաները կան, այդ ռեսուրսները էլ, այսինքն հետաքննական լրագրությունով զբաղվող առաջատար մասնագետներ են աշխատում հետքում, չգիտեմ, ասենք որ կարան այդ ամեն ինչը արբանյակներով հազար մի տենց ստեղծված հավելվածներով կարան այդ ապացուցեն ստուգեն, չգիտեմ, Վահես Արոխյանը արբանյակներով ցանկացած բան կարա բան անի, չգիտեմ, ամեն մեկ իր պոզիցիայով էլի։ Ու պետք է արվում է, որ ոչ մի տենց դիսկուրս չունի դրա հետ կապված։ Այսինքն նույնիսկ չենք հակադարձում, էլի, զուտ վավերագրությամբ ենք զբաղվում։ Հա, օրերով ցույց եք տալի, որ դա ինչը եղել է։ Հա, ամբողջ երկայնքով հիմա հետքում պատերազմներ ուսումնասիրող թիմը շուտով կավարտի ամբողջ այդ պատերազմի շփման գծում տեղի ունեցող դրվագները, դիրքերով էլի, դիրք առ դիրք ու զոհերով, որտեղ է զոհ է որ գործողության ժամանակ, այնտեղ ինչ որ խփնվելու դրվագներ կա, երբ որ հասկանալով որ այս իր վերջին մարտն է, ինքը միջև վերջ տալի է մարտը, ասում երբ որ որոնողականները գնացել են տղեկին անելու, շատերի մոտ այդ ասենց իր դիրքն է, ասկի մի հատ 20 տարեկան տղա է ու միջև վերջ կրակված փամփուշտների ինչ որ ասենց Այսինքն միջև վերջի փամփուշտը կրակել է ու մեկը մնացել է այդտեղ։ Հա։ Այստեղ պետք է հասկանալ պատերազմը ամեն ինչ լինում է։ Այն ոնց ասեցի որ Գարիկը Վիրաբյան Դավիթի հայրը որ ասում էր, այտենց պատկերորձ որ ամեն ինչը կտենաս։ Իհարկե ամեն ինչը կտենաս, եւ ամենավատ արարքը ու այդ ամենաուժեղ այդ տղեկի արած գործերը ամեն ինչը լինում է։ Նաեւ հա 23 թվականի սեպտեմբերի 10-ին պետք է ասես որ ամեն ինչը եղել է, բայց եղել է պատերազմ ու մարդիկ կանգնել են գտնվելով 9 ամիս շրջափակման մեջ հյուծված հոգեբանական ճնշված, բայց պատերազմել են տալով զոհեր, պատճառելով զոհեր։ Դիմա դեպի մեկ օրվա մեջ 223 մարդ է զոհվել, մեկ օրվա մեջ։ Չգիտեմ էլի այդ մենք պետքա հատ պետքա բոլոր այդ դրվագները ուսումնասիրենք, պետքա մենք անազգանունով իմանանք այդ մարդկանց մասին։ 23 թվականը, նաև 20 թվականը։ Այսինքն միակ բանը, որ մենք կարանք անենք, այդ մարդկանց պատմությունը պատմելն է։ Այս գործի մեջ, օրինակ լրագրողները, մանավանդ հետաքննող լրագրողներ, չէ՞, մեր խմբագրությունում կան շատ որակավորված մասնագետներ կան, որոնք այդ գործիքներին են տիրապետում, ամենալավն են տիրապետում, ու իրանք այդ իրանց հմտություն կարողությունները օգտագործում են սրա վրա, որովհետեւ միակ բանն է, որ կարանք անենք զոհված տղաների համար, այդ իրանց պատմությունները ամենամանրամասն ճշգրիտ ձևով պատմելն է։ Ու իմ կարծիքով որ դիրքերում էս լինում, ասենք, եթե հենց պատերազմի ժամանակը, չէ, թեժ կռիվները բան, ամենաշատը վախենում ես ոչ թե մեռնելուց, այլ մոռացվելուց։ Չգիտեմ, երևի այտենց բոլորը դա զգացել են։ Նույնիսկ այն որ ինչ որ, չգիտեմ, ասենք բիլետը մոտը չի, ինչ որ sense բաներ է անում, չգիտեմ, նշաններ, բան շորով, որ այսինքն եթե նույնիսկ անճանաչելի լինի, ինչ որ կարողանան գտնեն բան, որովհետև այդ մոռացության վախ, որ քեզ կարան
կորցնեն, չգտնենք, եթե նույն զովես մարմինը չգտնեն, որ անհետ կորած կմնաս, դա ամենամեծ վախն է, էլի, իմ խոսքով մեռնելուց ավել ու այս դեպքում ինչ կարանք անենք մենք պետք է չթողենք այդպես մարդ մնա անհետ կորած, նույնիսկ եթե մարմինը չկա, մենք պետք է միջև վերջ գնանք պատմությունը պատմենք։ Մի հատ բան կար, մի հատ մասնագետ կար ֆրանսիացի, Կարմիր խաչի դասընթաց էր, դա անհետ կորածների թեմայով էր, որ ասում է հարազատին չես մխիթարելու, եթե ասենք իր ասենք զավակը զոհվել է ու մարմինը այտենց ամբողջական չի, ինչ որ հատվածներ մնացած, այսինքն այդ ոսկորը որտես դրանով ինքը չի մխիթարվելու, էլի։ Այլ մխիթարվելու է այն պատմությունով, որ դու իրան տաս, որ պատմես իր այդ վերջին մարտը, վերջին դրվագը, վերջին պահը, ոնց է եղել։ Ոնց որ պարտավոր են բոլորը, պարտավոր ենք մենք, բայց պարտավոր է նաև այն կառույցը, որը պարտավոր է, պետությունը, հա։ Պետությունը քնչականը, ոնց որ ինչքան այս թեմայից խոսում ենք, ասում ենք քնչական բան, բայց ոնց պատտվում ենք այսօր ես որ ասում եմ անհետ կորածի, էլի դրվագ ենք ուսումնասիրում, էլի հասկանում ես որ դե պետք է բան անեն, էլի ինչ որ իրանց ձեռի տակ եղած ռեսուրսներով, որը ասենքն պարզ է, չէ՞ որ լրագրողը ու քնչականի ասենք քնիչը տարբեր ասենք հասանելիություն ունեն ինֆորմացիա, իրենք ավելի ինչ որ մորգերի հետ, չգիտեմ, մնացած կառույցների հետ, ասենք այդ ինստիտուցիոնալ կապեր ունեն, կարան ավելի օպերատիվ ձևով բան անեն։ Դու որ լրագրող ես, կարող ես ասենք քո այդ ոնց որ քո այդ չափով ինչ որ մի բան բացահայտես բան, բայց իրանք ոնց կարան Արագետյանին խիչ են անում։ Չգիտեմ, այսինքն նույնիսկ մարդկային տեսանկյունից էլի, նույնիսկ եթե ասենք չկա այդ բանը, ասենք չի խրախուսվում, այտենց որ շատ մանրամասն փորփր են, մանավանդ այս 23 թվականի Արցախյան այս վերջին մեկօրյա պատերազմի թեմաները, այսինքն այտենց ներքևից է, չէ՞ հիմնականում բանը հրահանգները, բան, նու ենթադրենք, չեմ կարող ասեմ, ենթադրենք չկա այդ ներքևից այտենց ճնշում, որ անպայման պետք է շատ մանրամասն ուսումնասիրել բան, բայց ասենք հենց ասենք անհատը քնիչը, ինչ է զգում, էլի չի զգում, ասենք այդ ծնող որ անդադ գալիս անհետ կորածի հարազատ, այդ որ տանջվում է, ինչ որ մի ձև ասենք այդ ինչ որ պետք է անեմ, չանեմ, որ իրան կարող են ինչ որ մի ինչ որ աննշան նույնիսկ այտենց չափով մխիթարեմ իմ գործով, իմ տված ինֆորմացիայով։ Չգիտեմ, բայց ամեն դեպքում պետք է հասնել, որ պետական կառույցներում է կան անձնվեր ու շատ բարեխիղճ մարդիկ, նույնիսկ այն ցածր օղակները, որ թվում է շատ բան չեն կարող անել, բայց շատ բան են ավելի անում։ Այսինքն անուններով գիտեն էլի բոլորները, օրինակ անհետ կորածների հարազատները, սա գիտեն օրինակ, որտեղ ով կա, որ իրանց օգնել է։ Ու այդ մարդկանց մասին չնայած, չգիտեմ, այդ տեղին է թե չէ, ասել կամ կարելի է թե չնայած այս Արցախի պարագայում կարելի է ասել, ասենք որոնողականի խմբերից այդ որոնողականի տղերքը օրինակ ու մասնավորապես բանը օպերատիվ շտաբի պետը Դավիթ Աբաղյանը, ասենք անհետ կորածների ծնողները լավ գիտեն այդ անուն այդ մարդը, ասենք իր եղած ինչով կարած է, այսինքն թե ինֆորմացիայով, թե ուրիշ տեղից ճշտելով բան օգնել է այդ հարազատներին ինչ որ ձևով, որ մի ինչ որ այդպես ավել բան իմանան, կարող է դրանով մխիթարվեն։ Կամ մորգից, չգիտեմ, Էլեն անունով աղջիկ կար, էլ ինչ որ ցածր օղակի, բայց գիտեն բոլորը, օրինակ Երևանի մորգում, ասենք Էլենը լիքը մարդկանց, ասենք այնց է օգնել, որ ասենք այդ մարդիկ ինչ որ երկար ժամանակ չեն կարացել ուրիշ կառույցներից ճշտեն այդ տեղեկությունը փաստը ստանան։ Ու տենց ամենտեղ կա, էլի, ամեն դեպքում ես որ ասացի որ չկա, հուսով եմ քնչականում է կա։ Հուսով եմ չի հաստատ կա, ամենտեղ կա։ Չէ, այդ մարդկանց ինչն է մոտիվացնում, որ իրանք այդ հույսն են դառնում, էլի։ Անկամ եթե դա իրանց չեն ասել, որ դու դա պետք է անես, կամ հակառակը ասել են չանես, բայց մեկ այլ իրանք անում են ու փորձում են օգտակար լինեն։ Օրինակ բանը Բաղդասարյանը նկարանող խումբը դե շատ են նկարել հենց պատերազմի ընթացքում, առաջնագծերում են եղել տարբեր հարավ, չգիտեմ, հյուսիս ու շատ մեծ արխիվ, շատ մեծ նյութ կա հավաքված։ Մի հատ նյութ կար Ապերյանը, Անդրանիկ Ապերյանը, այտենց վերնագիրը ժպտացող տղա էր, թե դրա նման մի բան էր, որ Շուշի ճանապարհին խոսում են։
իր հետ Բաղդասարյանը հենց խոսում, բա ինչ եք անում, բան սենց էլի ոնց որ ուզում եմ ծրի մի քիչ, բան ահավոր լարված վիճակա, բան ու այդ վիդեոն հա պարզվեց, որ վերջին վիդեոն է այդ տղայի ու երբ որ այդ արդեն ընտանիքի հետ էինք հանդիպում պատերազմից հետո ու այդ վիդեոն իրան այնքան կարևոր բան էր դարձել իրանց կյանքի համար ասում այդ վիդեոն ոնց որ մեզ ապրեցնի ասենց այնքան էր իրանց սփոփ է որ գոնե էտիկա այսինքն իր մահվանից հետո երկար ժամանակ ոնց որ չէին գտնում այդ ամբողջական մատերիալը բան հետո որ տվեցինք ինձ մեծ սփոփանք էր իր համար ու տենց ահավոր մեծ բան կա նյութեր կա որոնք հələ չենք հրապարակել այսինքն այդ թիմը պատերազմների վրա աշխատող փոքր է գործը շատ բայց ընթացքում երևի բոլոր տղաներին կանդրադառնանք ու նկարենք Այսինքն շատ նյութ կա դեռ չհրապարակված, որի վրա աշխատում եք, հա։ Շատ այսինքն բացի նրանից, որ մենք առանձին ուսումնասիրում ենք, կա նաև մեծ չափի մատերիալ, որ հենց մեր նկարանող խումբն է, Էդիկ Բաղդասարյանը, Հակոբ Պողոսյանը օպերատոր, Սարո Բաղդասարյանը օպերատոր, լուսանկարիչ ու մեթոդիկան սկզբում Բաղդասարյանը սենց էր մտածում սենց շարժվենք պատերազմից հետո վերականգնենք հենց այդ ամբողջ ճանապարհը, այսինքն ոնց եղել է, չէ՞, չգիտեմ Առաջ օրվանից Ճեղքումից միջև Շուշի ու այդ ճանապարհին ինչ գործողություն եղել է հերթով ու մենք գյուղերն էինք հերթով անում, ինչպես ընկավ, չգիտեմ, նու հերթականությամբ չէր, տարբեր տենց պատճառներով տենց այս պայներս էինք անում, հաջորդ էս էինք անում ըստ գյուղերի վերականգնել ենք թե ոնց ընկավ գյուղը, այդ մարտերը գյուղում, նույնիսկ այդ նյութական կորուստները այն աշճանի, որ նույնիսկ չգիտեմ, մինչև ասենք այդ ընտանիքի մեղվափետակների քանակը նույնիսկ էլի պատմամշակութային կորուստը ու նույնիսկ այդ մարդկանց հետո պատերազմից հետո տարաբնակեցումը ով որտեղ այդ գյուղը ծրվել, չգիտեմ, Հայաստանում կամ Հայաստանից դուրս այդ մասշտաբի ճշգրտության տենց նյութեր էինք անում նույնիսկ անում էին, այսինքն ես որ թիմին կպա, թիմը արդեն անում էր, քարինտակի շատ մեծ ծավալուն նյութ կա, հա մարտերի մասին, հա այդ կորուստների, հետո այդպիսի տենց գյուղեր արեցինք մի քանի հատ, էլի տենց այդ ճշգրտության աշճանի, այսինքն շեխերը, կողը, սղնախը, թաղավարտի մի մասը ու տենց ուզում ենք ամբողջացնենք, մինչև որ եկավ այդ, այսինքն 23 թվականը։ Պատերազմից հետո, Արցախյան 20 թվականի 44 օրյա պատերազմից հետո մենք Բաղդասարյան հավաքում էր ոնց որ մեր այս թիմը ու թմին ու մենք գնում ենք բան Ղարաբաղ Ստեփանակերտ ու ընդենից հետաքրիր ոնց որ բան ասենց դեսանտի նման իջնում էինք ու մեկս մեր գործերով ոնց որ կար ժամանակ էր այդ ինչ որ ռեսուրսներ պահանջող բան այլ չենք կարող շատ երկար մնանք ու ամեն մեկս ինչ որ գնում ենք վկայություններ ենք հավաքում դե չգիտեմ արդեն նախորդ պայմանավորված ինչ որ հանդիպումներ ամեն մեկը տենց ինչքան հնարավոր շատ նյութ էր հավաքում որ հետո մենք գայինք մեր խմբագրություն Երևանում սկսենք մշակել այդ ամեն ինչ տենց հետաքրիր այդ process-ը նոր հիշեցի տենց որ տենց բան էինք զգում ինչ որ կարևոր բան էինք անում պատերազմից 44-ից հետո հա 20 թվականից հետո նոյեմբերի վերջից հետո միջև շրջափակումը 22 թվական դեկտեմբեր երևի չէ հա այդ process-ն է այնց հետաքրիր այնց հիշեցի այնց շատ այնց ողջավորված էինք ոչ որ շատ կարևոր ինչ որ բան ենք անում բայց ինչ առումով էր հետաքրիր պատմությունները մարդկանց թե նրբությունները որ հավաքագրում էիք պատմությունների հետ կապված այսինքն ինչ որ բան էինք անում որ շատ թարմ է ու եթե ուշացնենք կարող կորի այսինքն սկսած տարական ասենք այդ կրիչների չէ ֆոտո վիդեոներ բան հեռախոսային միջոցներում շատ դեպքերում չկորում է կամ
Ճնշվում է, ինչ որ ջնջվում է, ինչ որ հազար հատ բան կամ այդ պատմությունները, այդ որ ասեցի էլի ժամանակի ընթացքում մարդիկ մոռանում են շատ բան կամ ինչ որ լավ չեն հիշում, իսկ մենք ոնց որ sense հենց այդ պահին ոնց որ գիտակցելով էլի, այսինքն այդ Բաղդասյանն է ասենք այդ պահը լավ։ Ես հիշում եմ որ հենց այդ պահին էր, որ ինքը ասաց, որ եկեք բանը ուսումնասիրենք որոնողական աշխատանքները պատերազմից հետո, հենց մի քանի օր հետո, այսինքն նոյեմբերի 9-ին հրադադար եղավ, նոյեմբերի 13-ից Արցախի այն ծառայության աշխատակիցների հիմնական խմբերը որոնողական աշխատանքներ էին իրականացնում արդեն հակառակորդի վերահսկողության տակ անցած տարածքներում ու այդ ամեն օր էր լինում։ Այսինքն միակ բանը, որ չէին անում, երբ որ եղանակը խանգարում էր։ Ու այդպես որոնողական աշխատանքները տարվել է, նո արդեն կարելի է պատկերացնել, չէ՞, ոնց է, ինչ որ սահմանափակ ժամանակ ունեն, մտնում են դիրքեր կամ անտառներ, ինչ որ տեղեկություն են ունենում զինակիցներից կամ հարազատներից, որ այստեղ կարող է լինի իրանց հարազատի մարմինը, հասցրել են, զանգել են։ Հա, տարբեր այդպես տեղից ինֆորմացիա, որ իրանք էքսենց գնում են կամ մարմինն են գտնում ամբողջական կամ ինչ որ մասունքներ, որ ծանր գործ են արել, էլի։ Գիտես, միշտ մտածում ասենք այդ տղեկը, որ ասենք ընդուվել են այն Ստեփանակերտի կամ չգիտեմ, ինչ որ Ղարաբաղի այն, էլի, երբեմն մտածել եմ, որ տենց գործ են անելու։ Այդ որ այսօր պատկերացնում եմ, էլի, այն օրը չգիտես խի էի մտածում, էլի, այդ տղեկը հիմա ինչ տենց հետևանքներ ունեցել իր վրա այդ ամեն ինչը։ Ու դա տևել է մինչև 22 թվականի փետրվար, այսինքն 2 տարի ամենօրյա ռեժիմով այդ գործը արել են։ Ամեն օր գնում էին դիրքեր։ Մենակ չգիտեմ, այդ եղանակային պայմանները կարող խանգարել։ Իրանք ինչքան հնարավոր է, այսինքն ինչքան ինֆորմացիա հենց ստանում էին, գնում էին։ Ու իսկ այդ ինֆորմացիան շատ էին։ Ու 20 թվականի նոյեմբերից մինչև 2022 թվականի փետրվար որոնողական խմբերը հանել են 1711 աճում։ 1711 ահռելի թիվ է։ Բավարար։ Հա։ Այս մի հատ տղա կար, անունը չեմ հիշում, էլի այդ այնից որոնողական բաներ արել։ Այդ որ ասենք աշխատակին բաժանում են անում։ Ես քան տղեկը կգնան որոնողական աշխատանքներին, ինչ որ մի քանի օքի պետքա մորգում մնային։ Ջահել տղա էր, որ մորգում էր մնացել, այդ տղային հանդիպեցինք օրը։ Ոնց այդ հայացքն եմ հիշում էլի այդ տղայի։ Այդ մորգում այդ ամեն օր այդ աճումները ստանալ, այդ բիրկավորել, բանանել, բան այդպես։ Դե աճումների մեջ դա չէր, որ այդպես Հա։ լրիվ էր, չէ՞, գալի թեև ոտ, չգիտեմ, ինչ որ մարմնի մասը։ Դե այսինքն պատկերացրու դե 2 տարի հետո կամ մի տարի հետո անտառներում բան։ Ահավոր։ Ես հիշում եմ, հա, ու այդ ավելի ահավոր բանը անհետ կորած անհետ կորածի հարազատների վիճակը, նույնիսկ իրար այսինքն բան էին անում։ Աշկալուսանք էին տալի, երբ որ ինչ-որ մասունք էր գտնում կամ հիմնական մեր մարմինը, որովհետև այդ անորոշությունը ավելի ահավոր բան է, քան չգիտեմ, որ իմանաս հարազատ չկա։ Ու պետքա կամ չգիտեմ, այս որ ասում եմ 23 թվականի անհետ կորածների պատմություններն ենք ուսումնասիրում, այսօր էլ որ ասացի, այդ պատմություններից մեկն ենք ուսումնասիրում, այդ քանի հոգի անհետ կորած կա 23 թվականից։ 23 թվականի սեպտեմբերի 19-ին 19-ի դեպքերի ընթացքում անհետ մարտական գործողությունների ընթացքում անհետ կորելա 15 մարդ, դա քննչականի պաշտոնական տվյալն է մեր հարցման, ի պատասխան մենք նույնականացնել ենք 14-ին, որտեղ քննչականը մեզ անազգաններ չի տվել, ու մեզ ուղղակի անհետ կորածների թիվն է տվել 15։ Բայց ոնց եք նույնականացրել։
մեր ունեցած տեղեկությունները, որտեղ այսինքն պատերազմ արտական գործողություններ ուսումնասիրելուց արդեն մենք ունենք նախնական տվյալներ ու մեզ նաև օգնել են էլի փաստահավաք խմբեր, օրինակի համար իրավապաշտպան Սիրանուշ Սահակյանը, Արցախի նախկին մարդու իրավունքների պաշտպանը, Արտակը Գեգամ արտակից հետո Գեգամն էր Ստեփանյան։ Հիմա որ ուսումնասիրում ենք Անետ Կորացի պատմությունը, որը եղել է Չարեքթարի դիրքերում, կնոջ հետ ենք խոսել ու այդ դիրքից միակ փրկվածի հետ 7 հոգանոց դիրքից մեկն էր փրկվել, 5-ը զոհվել են հաստատված ու մեկը համարվում է անհետ կորած։ Այս կինը մտածում է, որ իր ամուսինը թաղվել է, ուղղակի շփոթմունքով իր ամուսինն են թաղել, քանի որ կային չունենականացվող մարմիններ ու երբեմն ԴՆԹ այդ թեստ չէին անում, որտեվ չի առանձնացվում այդ ԴՆԹ-ն ու ինքը համոզված էր, ուներ փաստարկներ, էլի հիմա այս նյութը որ հրապարակենք այդտեղ ավելի մանրամասն ինքը հենց պատմում է, մենք ներկայացնում ենք իրավիճակը, բայց այն էի ուզում ասել, որ ինքը հիմա մտածում է, որ այդ բաներից գերեզմաններից եռաբլուրում ցանկացածը ոնց որ Իրանն է, ասենց ծանր էր որ նկարագրում էր, որ գնում է եռաբլուր ու ասենց բոլորի վրա լացում է հերթով, ոնց որ բոլորը Իրանն են, հա, որ ինքը չունի ու ինքը ինքան էր կարևորում, որ ասում եմ մի հատ լացելու տեղ ունենամ, մենակ sense անորոշության մեջ չապրեմ։ Չգիտեմ, կարող է մեր մենտալիտետին էլ բնորոշ, այսինքն այդ ինչ որ տեղ ունենալը, չգիտեմ, բոլոր ազգերի մոտ է, տենց որ տենց կապված են գերեզմանի հետ, ինչ որ տեղ ունենալու հետ։ Եղի համարյա բոլոր մշակույթների մոտ է տենց էլի։ Օրինակ հենց այդ կնոջը ամուսինը անհետ կորած էր, որ հասկանանք էլ ինչքան այդ սաղին կպել այդ ողբերգությունը այդ սեպտեմբերի 19-ի իր քրոջ ամուսինը գերության մեջ է, էլի սեպտեմբերի 19-ի այդ գործողությունների ընթացքում հորեղբայրները անհետ կորած Ստեփանակերտից տարեց մարդեր, այդ ուղղությամբ ենք ուսումնասիրում, էլի, որ ընդհանրապես աբսուրդ էր։ Այսինքն այդ պատերազմից հետո արդեն սեպտեմբերի 25-ին էր դեպքը տեղի ունեցել, անհետ կորել էր Ստեփանակերտ քաղաքի մեջ։ Գավրուշ Էմիրյանը։ Այս բոլոր պատմությունները առանձին քննության նյութ պետք է լինեն։ Մեր անելիքը մենք ինչ կարանք անենք, պետք է անենք, այսինքն որպես լրագրող պատմություն կպատմենք, բայց պետք է շատ մանրամասն ուսումնասիրվեն այս պատմությունները։ Իսկ 2020-ին քանի անհետ կորած կար։ 2020-ին պաշտոնապես 195, բայց գիտեք, այստեղ տարբեր մեթոդներ կա հաշվելու, չգիտեմ, օրինակ կա, չգիտեմ, Կարմիր խաչի օրինակ տվյալները, որ ուրիշ են կամ շատ դեպքերում իրանք հարազատները չեն ընդունում չեն ընդունում այն մասունքները, որոնք ասենք իրանց հետ նույնականացվել են, իրանք ոնց որ շամարում են իրանց հարազատին անհետ կորած, ասենց պատմություններ եկա, այդ էլ բայց իր պատճառներ ունի, թեխի է այդ ձև, թեխի են ծնողները սկսել այտենց չվստահել ԴՆԹ արդյունքներին, ինչն է պատճառը, որտեղ եղել են դեպքեր, որ ասենք շփոթմունք ա եղել, այսինքն մի հատ նույնիսկ դեպքը, դա ծնում է մեծ անվստահություն, մանավանդ երբ sense բանի ա վերաբերում, արդեն կարելի է հասկանալ։ Գիտեմ, անհետ կորածների հետ կապված շատ այտենց պատմություններ ունենք, ուսումնասիրություններ ունենք առանձին, օրինակ լրագրողներից մեր գործընկեր հետմեդիագործարան մեր սովորում այդ ընթացքում այդ նյութը արեցինք Անահիտ Սվարյանի եղբոր մասին, պատմեցինք ով անհետ կորել էր Խուրհատի Սարին պատերազմի ընթացքում հոկտեմբերի 10-ին, այդ նյութը հետաքրքիր է նրանով, որ
իսկ Անահիտը համ հեղինակ էր, համ հարազատ։ Իր եղբորներ, ընտրում հենց վերնագիր այդ նյութի բարև ես Անահիտն եմ, փնտրում եմ եղբորս, որովհետև այդ հենց տենց էր էլի, օրինակ հիշում եմ անդադ ոնց որ այդ զինակիցներին, չգիտեմ իրան հրամանատարներին այդ տենց զանգում էր, հերթով ներկայանում էր։ Իսկ դու քանի օր ես կռիվներին մասնակցել։ Հոկտեմբերի 20-ից մինչև նոյեմբերի վերջ, այսքան այդ նոյեմբերի 9-ին այդ հրադադարներ, բայց չեն փոխում։ Մեզ դες մնացել կաղագին, հա, ճարտարի դիրքեր մենք։ Իսկ երբ որ հրադադարի մասին իմացաք, այդ պահին ինչ էր տեղի ունենում դիրքերում։ Իսկ իմացաք մանրամասները։ Չէ, որ ասում են ինֆորմացիայի առումով այնքան ամեն ինչ աղճատված էր։ Օրինակի համար նոյեմբերի 8-ին մեր ամբողջ լինիայով տարածվեց, այսինքն հրամանատարական կապով, որ Շուշիում գործողություններ են եղել, մերոնք մտել են Շուշի ու վերջնական մաքրել են Շուշին ու Շուշին մերն է։ Ու նույնիսկ ես հիշում եմ իրար աշկալուսանք բան ուրախացած ինչ որ ասենց տրամադրություններս բարձր վիճակ էր։ Այդ պայդրությամբ մենք այդ գիտենք։ Մեր ամբողջ այսինքն այդ բանով լինիայով։ Բայց հետո չարծիք են այդ ինֆորմացիան տվել։ Չգիտեմ, բայց sense абսուրդ բաներ շատ ա եղել, որ ասենք շփվում ենք, sense որ ոնց որ լրիվ հակառակ սկզբունքորեն բաներ, ինֆորմացիաներ։ Ստեղ էլ էր, Երևանում էլ էր նույն ինֆորմացիաները տարածվում։ Չգիտեմ։ Իսկ ռեակցիան շատ ասենք այդ իմ կարծիքով բոլորի մոտ է այդ պահը տպավորվել է։ Այդ Անդո ունենք, Անդրանիկը, նրան եկավ ասեց մի հատ լավ լուր ունեմ, մի հատ վատ։ Այդ պահը ինչ որ միտը նկարագրել եմ։ Ոնց որ իր հանգստությունից հասկացա, որ այսինքն ինչ որ արդեն խոճապ չկա, էլի, չգիտեմ, հարցակում դիրքի վրա, այդպես բան չկա, արդեն չգիտեմ, զենք դաժե այդպես ոչ մի sense հանգիստ էր, հա։ Ես իմ ռեակցիան եմ, ես զգացի, որ ինձ բանա, որ ոչ մի արդեն ինչ որ անդառնալի բան է եղել, էլի։ Այս բան ոչ մի բան արդեն չեն կարող անենք, ասեց որ լավ լուրերն է, որ պատերազմը վերջացավ, վատ լուրերն է, որ ոնց որ էս սաղ տվել են, սաղ վերցրել են ադրբեջանցիները, Շուշինել են վերցրել։ Այդտեղ։ Ու հետո հետաքրքիր բաներ ամեն մեկի պահվածք է։ Այդ լրիվ այնց լավ եմ հիշում, չգիտեմ, օրինակ Վարդան ունենք, մեր ջոկատի հրամանատարներ, մեր տարիքովներ, բաներ ասում։ Չգիտես խի, բայց լավ հիշում եմ ինչ էր խոսում։ Իր երեխեն բանը սպորտ էր գնում բարբի, sense այդ պահին sense բաներ, իմ երեխեն գնա մրցումի ադրբեջանցիների տենա ու գլուխը կախի, sense այդ նեղմաջանին թեխի էր իր մոտ այդ պատկերը տենց ֆիքսվել, չգիտեմ, բայց իմ մոտ էլ ֆիքսվել էր, որ տենց բաներ պա։ Հետոյվա մասին եմ մտածել։ Հա։ Չգիտեմ։ Որ մենք չկարեցանք մեր երեխեք պիտի գնան գլուխ կախեն, էլի։ Չգիտեմ, ես դա չեմ պատկերացնում։ Բայց հետաքրքիր ռեակցիա էլի։ Մի օր այդ ամեն դեպքում երևի այդ հավաքություններից մեկին պետք է գնամ, դա հարցնեմ Վարդանին։ Հարցրը Վարդան։ Հաստատ այդ հարցը մի քանի հազար հոգու հետաքրքրում է։ Այդ բանը էլի, եսի։ Դժվար է այս ամեն ինչը լսելը, վերհիշելը ինձ թվում է, բայց նաև շատ կարևոր է, որ պատմվի այս ամեն ինչ էլի։ Հա, ու բանն է, անընդհատ այս թեմաների մեջ գտնելն է ծանր։ Մտածում ենք թե տենց հա դե ոնց ինչ պետք է լինի։ Այդ քեզ ուզում եմ հարցնել, ծանր չէ այդ աշխատանքը քո համար հետքի թիմի։ Մեր օպերատորը Սարոն Բաղդասարյան
Ոնց որ չի այտենց բան է էլի։ Տղեկ ուրիշ ձև են տանում, չէ՞, ամեն ինչ այտենց առանց այտենց խոսալու դրա մասին, այտենց բան, բայց ես գիտեմ, որ իրա վրա շատ այտենց շատ Կարող է հենց ներս այդ գցած, վատ է, էլի, հա, որտեղ ներս ենք գցում, հա։ չենք խոսում։ Այն օրը ինչ է ասում, Սարուն, ասում ախպեր ջոգել ես դու, որ մեր պերեպիսկան, սաղ, ասում կամ ինչ-որ զոհվածի նկարա կամ ինչ-որ այտենց ինչ-որ վատ բաներ են իրար, ասում մեր պերեպիսկան ինչ-որ դες բան, ինչ-որ ֆոտոներ, վիդեոներ, ինչ-որ այտենց դաժան տեսարաններ, բաներ, մահացածի նկար, ոնց որ մեզ թվում է որ այտենց այն որ այտենց ասում են էլի պետքա ժամանակ առ ժամանակ ինչ որ կտրվես բան, որովհետև հետ կթողի, մենք մտածում ենք դե լավ ինչ հետ կպետք է թողի, բան, բայց ոնց որ անդադ որ այդ նույն բաների մեջ ենք, անկախ մեզնից ոնց որ մնում է ինչ որ բան երևի։ Հոգեբաններ հետ աշխատում եք։ Իմ կարծիքով այտենց լուրջ չի բան, հա, այտենց խնդիր է։ Հոգեբանների հետ շուտ հարցազրույցներ ենք անում, հարցնում ենք ինչ անեն, որ ունեն այտենց խնդիրներ, էլի։ Բայց շատ տղեկի մոտ է, չէ՞, լավ խորը խնդիրներ ա մնացել պատերազմից հետո։ Ու մենակ գրվածների չէ, օրինակ շրջապատում են, դու տեսնում ես, որ մարդիկ շատ ծանր են տարել։ Հա։ Օրինակ ես եմ կյանքը բան եմ անում, մինչև 2020-ն եմ 20-ն ու 2020-ից հետո 2020-ին կովիդներ, պատերազմներ, որ շատերիս վրա անդառնալի հետ կա թողը։ Ես իմ շրջապատում շատ մարդիկ ունեմ, որ համ որ պատերազմին են մասնակցել, համ չեն մասնակցել, որ 20-ից հետո իրանց կյանքը լրիվ փոխվել է։ Լրիվ։ Ու ոչ դեպի լավ։ Մի հատ նյութ ունենք բանի մասին։ Այդ հոգեբանական վիճակի պատերազմից հետո մասնակիցների կամ անուղակի մասնակիցների կոչումը պատերազմ, որը մնաց ներսում, ոնց որ թե, հա, դրա մասին է նու վատ ելքերի մասին է, որ լինում է որ տրավմաները վերածվում են ավելի խորը բաների ու ինչ-որ անդառնալի բաներ են անում։ Այս հոգեբանները մի հատ խորհուրդ են տալի, որ եթե նկատում եք ձեր շրջապատում մանավանդ պատերազմի միջով անցած մարդկանց, որոնք այտենց դառել են ինքնափոփ, քիչ շփող բան, ասում խոսացրեք, մի թողեք այտենց ինքը իր այդ մտքերի, զգացմունքների հետ մենակ մնա, որ թող արտահայտվի, կիսվի։ Ու եթե պետքա համոզեք դիմի մասնագետի հոգեբանի։ Նու հիմական բանը աջակցության կենտրոններ կան։ Այսինքն հենց պատերազմի ժամանակ նույնիսկ հոգեբանական այդ համայնքը կազմակերպվել էր, հետո նաև այտենց պաշտոնապես ինչ որ ծրագրեր սկսեցին իրականացնել, չգիտենք լավ թե վատ, բայց բաներ կային, ծրագրեր կային, հիմա էլ կա օրինակ ՆԳՆ-ի արտակարգ իրավիճակների ծառայությունում կա հոգեբանական առաջին օգնություն 911 այնց ու ընդհանուր այդ ինչ որ ուշադիր լինենք մեկս մյուսին լավ կլինի։ Դե հա, միանշանակ, որովհետև ինքնասպանությունների թիվն էլ է լավ աճել։ Հիմա դա ինչի հետ է կապված, չգիտեմ։ Մեր նյութը այդ որ ասում է պատերազմ որ մնաց ներսում, այդ փորձել ենք այդ հասկանանք էլի ինչի հետ է կապված։ Ինքնասպանությունների աճի թիվը։ Հա։ Պատերազմ որ մնաց ներսում։ Բայց լավ բաներից է կարանք խոսանք։ Հոգեբանների այդ նույն նյութում, հոգեբանների հետ որ շփվում ենք, խոսում ենք, ասում են որ լինում է նաև պատերազմից հետո անձնային աճ։ Հա։ Դե բան կա, չէ՞, պոստ-տրավմատիկ սինդրոմը կարող նաև բերի աճի։ Հա, իսկ ինչ որ իր մեջ ներուժ ռեսուրսներ ա գտնում, որը ուրիշ ոչ մի պարագայում չէր կարող գտնել, այդ միայն այդ աղետն է հանում, այդ պոտենցիալը իր ներսի։ Այն օրը բան էր, ոդքասթներ, չարքաստներ ոնց որ չի հաստատ չարքաստներ, խոսում էին բանից, որ այն գրողները, բանաստեղծները, որոնք հանդիպել են Մավան, այսքան շատ տենց կրիտիկական վիճակում են եղել, էլի, կամ հիվանդություն ա եղել, կամ չգիտեմ, պատերազմ ա եղել, այդ պահից հետո լրիվ ուրիշ ձև են սկսում գրել, ու նույնիսկ կարելի է տենց հենց վիզուալ, այսինքն կարդալով
հասկանալ էլի, որ էսի առաջ էր թե հետո, այսինքն բանն է փոխում, ոչն է փոխվում, դառնում ավելի, այսինքն այդ ավելորդությունները, ձևականությունները վերանում է այն մարդիկ, որոնք ոնց որ շատ կրիտիկական վտանգավոր կյանքի մավան պահերի մեջ են եղել։ Ընտարմով էր հետաքրքիր։ Քո մոտ աճ եղել է պատերազմից հետո ոնց կարծում։ Չգիտեմ աճ ասել թե չէ, օրինակ որ հետքում եմ ես ինձ լավ եմ զգում։ Ես նույնիսկ չեմ պատկերացնում ուրիշ որտեղ կարող լինեի, որ sense լավ զգայի։ Այդտենց ոչ մի բան չեմ պատկերացնում, ոչ գործունեության ոլորտ, ոչ չգիտեմ։ Բայց ինչի՞ ես լավ զգում, որովհետև կարևոր գործ է կանում, որտեղ մարդկանց ինչ որ ձևով օգուտ է տալի այդ ամեն ինչը։ Կարող է էդի ոնց որ շատ գաղափարական լավ բան ես ասում, բայց կարող ավելի ինչ որ այտենց པարզ, ինչ որ պրիմիտիվ բաների համար եմ ուրախացած, որ ասենք ոչ մի ուրիշ տեղ sense չգիտեմ sense չի կարա լինեի էլի, ինչ որ օրինակ բանը Բաղդասարյանն իմ կարծիքով Էդիկ Բաղդասարյանն է մեր խմբագիրը ոնց որ հավաքածնի սա պրոբլեմատիկ մարդկանց որոնք ուրիշ ոչ մի պայմաններում չէին կարող էլի ինչ որ յոլա գնային կամ ինքնադրսևորվեին, ինքնաարտահայտվեին։ Հա։ Նու իմ կարծիքով նաև ինքը օրինակ այդտենց չենք իր հետ խոսացել, չնայած ամեն օր իր հետ ենք բանից էլ է կախված որ հենց այդ մարդիկ ոնց որ բան են էլի ինչ որ ուրիշ են էլի ուրիշ ձև են մզում ինչ որ մի քիչ ծուռ են բան բայց իրանք ոնց որ ուրիշ ձև են իրերին երևույթներին նայում դրանով էլ հա ու ընդհանրապես իմ կարծիքով այդ հետաքննական լրագրություն ինչ որ ստեղծագործական process է ու մեր մոտ է ասենք այդ զգացումը այս վերջերս ինտերներ email է ինտերն պրակտիկայի անցնում նորվեգացիա բանը Լոնդոնի Օքսֆորդում էր սովորում հարցում ոնց խիա ձեր մոտ տենց որտեղ ուրիշ տեղ համեմատելու տեղ ունի էլի խմբագիր ճիշտ հասկաց նորվեգացին ձեր մոտ ինտերնա հա ու Լոնդոնում էր սովորում Օքսֆորդի համալսարանում բանասերը կարծեմ գրականագետ ոնց է հայտնվել հետքում այսինքն դեղ ինչ որ բան կա որ կարան զբաղվեն չգիտեմ փոխանակման ծրագիր հա երևի լավ չգիտեմ չգիտես խիտ ինձ հետ այդպես բաներ ինձ հետաքրքիր է որ ինքը շատ լավ ջութական նվագում ու մենք տենց ամեն հարմար առիթի պարապում ենք օֆիսում հենց խմբագրությունը նվագում եք իրան այդ փաստն է ուրախացած ոնց որ էլի sense բան ես էլ տենց կարծես թե ինչ որ պատրաստի պատասխաններ ունեցող բան նկարագրում եմ ասում եմ մեր մոտ բան են անում գիտակցում են որ լրագրությունը մասնավորապես այս ոճի լրագրությունը որը մենք անում ենք ինքը ստեղծագործական process է ինքը ստեղծագործական միջավայր է ստեղծում ստեղծագործողների համար sense ինչ որ խոսում եմ լուրջ մտածել եմ իրոք ինչ որ sense բան բայց չհայտարարված բայց իրոք երևի թե ձև է մեր մոտ նույնիսկ այդ հաճախելու այդ պարտադիր չպարտադիր լինել sense ինչ որ ազատ է կարող է այդ որ ասում եմ դուրս գալիս է այդ էլ կա էլի այնքան ազատ է չգիտեմ կարող դաժե դուրս գալիս է գործի տեղ ինչի ասում է դե պարտադիր չի գնալ ոգեշնչմամբ ենք աշխատում այսինքն լինում է պայել օրինակ ոնց որ մեր հոկեբանն էլ ինքն է Բաղդասարյանն է իմ կարծիքով որովհետև հոկեբանները ասում են շատ լավ է որ գործի տեղ ինչ որ մեկը հետաքրքրվում է բոլորի որպիսությամբ այսինքն ինչ է կատարվում ասենք իր մոտ ասենք ասում եք իսվել ինչ որ բարենպաստ բան անում հետո ես մտածեցի թե մեր Բաղդասարյանն է միշտ ասում ինչ կա ասում հարցնում է ժամերով ասենք կարաս այդ խոսս ասում հա կա մարդիկ որ այտենց կան որ իրանց ոչոք չի հարցնում ոնց էս ինչ կա չկա այդ մարդկանց հետ ես խոսում ինչ այդ մարդիկ սկսում պատմել իրան ինչ որ ամեն ինչ այս ոդկաստ անելուց հասկացա որ ինչքան քիչ մարդ կա որ երբևէ որևէ մեկ իրանց մի ժամ լսել է պրոստը Արա երևի հա ինձ ով պետք է լսել չէ երևի տենց ուրիշ հարմար արդ չլինի հա բան են կարա երկար զրույցներ իրար հետ ոդկասթի մասին չի ամեն օր կյանքում կորցրել ենք որտեղ տենց բոլորը հա խառնեն չգիտեմ ու իրար հետ նորմալ խորը չենք զրուցում
Հա, եթե իրար լսենք։ Հա, եթե իրար լսենք Միշոյի ասած։ Հա, չենք լսում, որտեվ չենք լսում, ես ոնց որ շատ անգամ ինչ որ մեկի հետ զրուցում ենք այն պատճառով, որ կամ հաստատենք մեր ստերեոտիպների հետ մարդու հետ կապված, կամ լսենք այն ինչ որ մեզ է հետաքրքիր կամ հասկանում ենք, որ ու շեշտը դնում ենք մենակ դրա վրա։ Դրանից դուրս մարդը ինչ խոսում է, մենք ոչ լսում ենք, ոչ նկատում ենք ու մենակ ոնց որ չենք փորձում լսում ենք ինչ որ մի բան դատելու համար, էլի։ Հա, շատ լավ բան նկատեցիր։ Նույնիսկ չենք լսում, որ հասկանանք։ Չենք լսում, որ լսենք, չգիտեմ ոնց կարելի է ճիշտ ասել, էլի։ Ընկալենք մարդուն։ Որտեվ մարդ ինչ ասում է իր մասին ասում, էլի, եթե դու դիմացինդ քեզ հետաքրքիր է, իրան լսես, շատ բան կարաս հասկանաս։ Որտեվ կոմունիկացիայի որակը էլ դրանից փոխվում։ Դու դառնում ես մարդկանց ավելի հետաքրքիր, որտեղ դու իրանց լսում ես։ Հետաքրքիր է, չէ՞, դու մարդուն լսելով իր համար դառնում ես ավելի հետաքրքիր։ օրինակ հիմա նոր ես քեզ լսում եի, հասկացա, որ միշտ չի, որ ես sense լսում եմ, ու ինչքան լավ է, որ ես լսում եմ։ Մեկ անկախ մեզանից մենք արդեն ոնց որ մտածում ենք պատասխանի մասին։ Արդեն ոնց որ չվերջացրած մասնագիտական։ Հա։ Ես օրինակ երբեք չեմ ակնկալում, որ այս տարիների ընթացքում անելու ընթացքում սովորեցի, որ երբ որ մարդուն հարց եմ տալի, չսպասեմ ինչ պետք է ինքը պատասխանի։ Լսեմ ինչ է ինքը ասում։ Ու հաջորդ հարցը կարա դրանից բխի։ Կարա չբխի։ Բայց հարց դուր պատասխան լսելու համար, էլի ոչ թե ակնկալես ինչ պետք է ասի, որ դրանից հետո ինչ ասես։ Մեկ էլ բանի դիսկուրսների թեման, քանի բացել ենք, իմ կարծիքով ամենակարևորը իմանաս, որ երբ որ խոսում ես, դիմացինդ կարա այդ ընթացքում ինչ որ բաներ, կարծիքներ կամ պատկերացումներ փոխվի, որտեվ զրույցի հետ է, չէ՞, ենթադրում, որ իսկ մեր մոտ ոնց որ նախորոք ինքը որոշում է, որ տենց իր ասածն է, ճիշտ, այսինքն այդ բաները էլի շատ դե քաղաքական այդ զրույցների մեջ հասկանում ես, որ ինքը ի սկզբանե հենց նախորոք զրույցը նարատիվ ունի արդեն, հա։ Հա, ինքը ոնց որ չի ընդունելու, որ ինքը կարող է նաև սխալ է։ Իսկ եթե որ ինքը նախորոք հետի ոնց որ արդեն որոշել է, բայց էլ իմաստը ո՞րն է, պարզի որ կոնֆլիկտ է լինելու։ Մեկ գիտես չքան ա եղել էս ոդկասթից հետո աթորը կանգնել եմ ու հասկացել եմ, որ մոտ բան է փոխվել։ Որտեվ դիմացինս նես բանը ասե, որ իմ իմացածը կարող է սխալ եղել կամ պատկերացումա փոխվել այդ զրույցի ընթացքում։ Ու դա մենակ լավ է։ Անկամ երբ որ դու ինչ-որ մեկի հետ մտնում ես ոնց ճիշտ ձևակերպը Արճակատման։ Հա, արճակատման, կարելի ասել արճակատման, եթե անգամ դու սխալ ես դուրս գալիս։ Այդ լավ է։ Իրոք լավ է, որովհետեւ դու նոր բան սովորեցիր։ Որովհետև դու իմացար, որ ինչ-որ հարցում դու սխալ ես եղել։ Ճիշտը սա է։ Ու դու դա իմացար։ Ու դա մենակ լավ է։ Եթե դու տեսակով ընդունող, աճող մարդ ես, էլի, դու պատրաստ ես ընկալես այն միտքը, որ դու ամեն ինչ չգիտես։ Ու շատ բաներ որ գիտես, շատ հնարավոր է, որ սխալ գիտես։ Կամ թեր գիտես։ Օսկար Ուայլդն չէ, ասում ամենավտանգավոր այն է, որ դու մի սխալ բան գիտես, բայց շատ վստահ ես, որ դա ճիշտ է։ Կարող է ինքը չի ասել։ Հա, вообще։ Ասի շոր մեկը ասել է այդ։ Հա։ Նույնիսկ եթե ուրիշ մեկն ասե, ինչ որ մեկն էլ ասել է, որ լավագույն մտքերը դա բոլորի սեփականությունն է։ Բան կա, մի հատ նկար կա Ռենե Մագրիտն է, բանը, այսինքն կոչվում է բանը, երկխոսության արվեստը, սենց ինչ-որ բնապատկեր է, երկու հատ էլի իր ասած կերպարներից, սենց ցիլով մլով, սենց օթի մեջ են, սենց բնապատկերը, բայց օթի մեջ։ Ու այդ ինձ միշտ սենց աչքիս առաջ է գալի, երբ որ լավ զրույց է անում, ոնց որ զգում եմ ոնց ենք մենք ինչ-որ սենց բարսանում վերև, որովհետև դա շատ հաճելի բան է զրուցել ինչ որ մեկի հետ դու հասկանալ, որ ինչ որ նոր բան սովորեցիր, որ զրույցը հաճելի է, այդ հազվագյուտ բան է դարձել։ Ահա։ Բայց այդ կետին որ հասնում ես, այդ flow-ին, flow state են դրան ասում, որ արդեն զրույցը ինքն է որոշում ինչ ուղղությամբ գնա, ոնց հոսի, գետի նման։ Դու գետին չես ասում, չէ, ինքը ոնց հոսի կամ
փորձես հունը փոխես սուրիսի մեջ։ Ինքը իր ձևով հոսում է։ Հա, Զրույցներ առնում, որ այդ flow state-ի մեջ, որ ինքն գնում է, այդ հոսանքի մեջ, ճիշտ։ Ինքը արդեն իր հունով գնում է, դու աշխատանք է չունես այդտեղ անելու։ Հարցնել է գալիս, զրույցնել է իր տեղ ընկնում, ամեն ինչ։ Ու ամենահետաքրքիրն է, որ լսողներն էլ են այդ նկատում։ ոնց որ բռնում ես ալիքը։ Հա, հա։ Անեն անտենաների նման հիշում ես, այն Հա, մեծ սպիտակ անտենաներ։ Տանիքի վրա, հա։ Հա, այդպես։ Հիմա Starlink-երն են տենց։ Պոդքասթը ոնց սկսեցիր։ Ոնց որոշեցիր, որ պոդքասթը ուզում անես։ Միշտ Բաղդասարյանը ասում էր, որ կարա զրուցի ոնց որ ինձ թվում է ես մշակույթի արվեստի ոլորտում տեղեկացված եմ, գիտեմ ինչա կատարվում ու կարամ այդ ոլորտի մարդկանց հետ շփվեմ ու սկսեցինք ու սկիզբը իմ մոտ ինչ որ բաներ ստացվում, ինչ որ բաներ չի ստացվում, բայց երևի շարունակենք, որովհետև դու էլ գիտես, ինչ որ քեզ թվում է ինչ որ լավ է, բայց կողքից որ նայում ես կամ կողքից արձագանքում են, հասկանում ես ինչքան տենց բաներ կան։ Բայց ինչ անես, ինչ նկատես լավ կամ վատ ասելով։ Օրինակ ես միշտ մտածել եմ, որ ես խոսել գիտեմ, չգիտեմ, միջանցքներում այդ մեր տենց զրույցների ընթացքում շատ հասարակ ամեն ինչ լավ ստացվում է։ Բայց հենց միանում է ռեյկը, իմ մոտ ինչ որ sense բաներ է, ստուպորներ է։ Բայց դա արդեն մի ժամ 10 րոպե խոսացել ես։ Չէ, դե էսի տենց բանը, տենց էսի հեշտ է։ Այստեղ վարող կա։ Բայց չգիտեմ, էդ էլ է բան հմտություն, կարողություն, որը ընթացքում պետքա մշակես, հղկես, իսկ նույնիսկ եթե չի ստացվում, բայց ուզում ես անես, երևի կարաս էլ ինձ անես որ ստացվի։ Դե մենակ անելով ես սովորում։ Հա, ու երևի նրա համար է իմ համար կարևոր այս ոդքասթը, որովհետև իրոք մարդիկ կան, որ ինձ շատ հետաքրքիր են, ու այդ մարդկանց հետ ես ուզում եմ խոսել, ուզում եմ զրուցել։ Դե ամենակարևորը է դա։ Այսինքն առհասարակ ուզում եմ խոսել, ուզում եմ զրուցել, դա կարող է լինի նաև ռեյկը սխմած։ Հախի չէ որ։ Դե պոդքասթի սախ կայֆ է դա։ Հա։ Դու ուզում ես հետաքրքիր մարդկանց հետ զրուցել արես։ Հա, Բաղդասարյանը միշտ այդ պոդքասթների ժամանակ երբ որ ինքն է ճակատավորած հյուրը սկզբից ասում եմ, բայց ինչ ենք անում, այս ամեն ինչ կա, տենց մեզ ոչ ոք չի ուզում լսի, որովհետև ինքը պոդքասթին ոնց հասկանում չի հավատում։ Հա։ Ոնց ասես քո պոդքասթին չի հավատում, ոնց զարմանա ոնց են լսում ժամերով, առհասարակ ոնց են մարդիկ ժամերով լսում ինչ որ մի բան։ Բայց իմ կարծիքով հետաքրքիր է ամեն դեպքում, որտեղ հաղթեցիք դուք, հա։ Հա, երևի պոդքասթը։ Երևի։ Չէ, որտեվ այնց արձագանքներ կան, էլի։ Արձագանքներ կան դրական, օրինակ այս վերջի անգամ որ պատերազմից էր խոսում, ագին մարդիկ լսել էին ու էլի ուզում էին որ շարունակի ինքը պատմելու շատ բան ունի համոզվածը։ Դե իսկ դրա համար երևի պոդքասթը ամենահարմար ֆորմատներից մեկն է։ Այն որ ասում ենք, բայց էլի, այն որ ինչքան շատ բան են իմանում, այնքան չեն հակված խոսելու։ Բայց այդ հատկապես այդ մարդիկ պետք է շատ խոսան իմ կարծիքով։ Որտեւ իրանք տեսել են կամ գիտեն ինչա տեղի ունեցել։ Որ այդ բացը չլրացնեն ոչ կոմպետենտ մարդիկ, ովքեր պատվերով ինչ որ նարատիվներ են լցնում մեդիա դաշտ։ Կամ իրանց քաղաքական շահին համապատասխան, որը իրականության ընդհանրապես չի համապատասխանում։ Այդտենց մենք տղեկին էլ ենք, ես օրինակ այդտենց եմ միշտ փորձում համոզեմ, որ չեն ուզում խոսան պատերազմի մասնակից կամ այդ դրվագը, որի մասին գրում ենք այդ բային, այդ տեղ եղած տղեկը որ մի քիչ այդտենց ծանր են լինում, այդ եմ ասում, որ դուք չխոսաք, ամեն դեպքում այդ պատմությունը պատմվելու է ու երևի կարող է ինչ որ մեկը պատմի, որը ճիշտ չի պատմում։ Իսկն այն ինչ որ դուք եք տեսել, այն որտեղ դուք եք եղել, մենակ դուք կարաք ճիշտը պատմեք, էլի, եկեք պատմեք։
որտեղ 10, 20, 30 տարի հետո այս վկայությունները շատ կարևոր են լինելու, որ պատկերացում կազմեն այս մեր ժամանակի մասին։ Նույնիսկ իմ կարծիքով 90-ականները այդ հարցերի չի պատասխանել, էլի մենք գիտենք որ 90-ականների հաղթել մասին է ենք, շատ բան չգիտենք։ Հա, մենք- Իրական շատ քիչ բան գիտենք։ Օրինակ բանը Արայի հետ Թադևոսյան որ ոդկաստ արեցինք, այդ իր գրքի մասին, Վազգենի ու Վանոյի մասին որ գրել էր։ Այդտեղ ենք խոսում, որ մենք անգամ մեր, չգիտեմ, 20 տարի առաջվա պատմության մասին, որ կայինք շատ թյուր կամ սխալ ինֆորմացիա ունենք, կամ ընդհանրապես չունենք։ հա, օրինակ 90-ականների հետ կապված ավելի շատ հերոսապատումներ են։ Բոլորը ինչ որ այդպես Հա, ինչ-որ լեգենդներ մարդիկ են եղել, հա, բացարձակ որակների, չգիտեմ։ Բայց հետաքրքիր է այդ բացարձակ որակների այդ լեգենդար մարդիկ սովորաբար այն մարդիկ են, որոնք մահացել են։ Հա, Այն մարդիկ որ չէին մահացել, ինչ որ մի տեղ հա բան են արել արդեն։ իրանց մասին տես բաներ չեն պատմում։ Հա, Կամ հակառակը դարել են շատ մարդկանց աչքի փուշը, տենց են ասում։ հա։ Այդ սինդրոմ կա, էլի բանից։ Հետ պատերազմական գեներալների։ Այդ ինչ սինդրոմ է։ Այն մարդիկ, որոնք ունեցել են ավանդ, որոնք իրոք արել են, հետո արդեն խաղաղության ժամանակ արդեն իրանց թվում է, որ ամեն ինչ իրանց ներելի է։ Հա, որ բոլորը իրանց պարտական են։ Հա, Հա, կա տես բան։ Այս վերջերս է դեպքը, вообще ազգային ժողովում կուսակցություններից մեկը ասել էր, իմ հետ հարգալից խոսած եք, ես պատերազմի մասնակից եմ։ Տենց մի բան չէր ասել։ հա։ Այդ թեմադարով։ Բայց հետաքրքիր է, այսինքն ընկալումները այնքան տենց բան ա եղել։ Աղճատվել է, այսինքն պարտություն ենք չէ՞ գրել, այդ պարտության այդ պատերազմին մասնակից, չգիտեմ, նենց ոգևորությամբ, այդ նույն որ ասում են, որ տենց անդադ հավաքում ինչ որ տենց պատերազմի տղեկը, ջոկատները բան ոգևորված, բան տենց հպարտ կենացներով հայրենասիրական տենց տրամադրության մեջ տենց ոգևորված ոչ ոք չի քննարկում կոնկրետ ինչ եղավ կարող է օրինակ այդ ինձ միշտ հետաքրքիր է էլի որտեղ բոլորս ինչ որ մի բան սխալ են կարել այնտեղ բոլորս բայց ոչ ոք տենց այդ դրվագներին չի վերանայում էլի այսինքն եղե պրծել բայց կանք մի հատ դիտարկենք էլի էսի ճիշտ էր թե չէ բոլորն էսպես ոգևորված որ եղել ենք ոնց որ ողջ ենք մնացել ու տենց ուռա հայրենասիրական ոգով խնջույքների մեջ են չգիտեմ նույնիսկ մենք էլ էլի այսինքն բոլորս այսինքն կարանք մենք քննարկենք էլի էսի որ սենց եղավ բան ասել ոնց որ մեր բաժինը էլի մեր բաժինը ճիշտ էր որ լինում է չէ օրկեստրում ամեն մեկը իր բան ունի նվագելու պարտիզան ունի այսինքն ամեն մեկը ճիշտ էինք նվագում կարող մի քիչ ֆալշ էինք անում կարող որ տենց ուրիշներին ենք մեղադրում մենք էլ տենց բան չենք անմասն չենք կամ ինչ որ մեղադրում ենք մենք էլ դրա ասենք տենց փոքր մասշտաբի բայց նույն բանն ենք անում չգիտեմ դժվար հարց է որ շատ անգամ չենք ուզում մեզ տանք էլի հա այդ ամենադժվար պահերին ուզում ես կտրվես այն հիշում ես որ սկզբից ասացի որ ուզեցել եմ այս ոլորտի մեջ մտնել սրանով զբաղվել որովհետև շատ էի տենց կտրված իրականություն շատ էինք այդ մեր այն քարյակով այդ տենց երաշտական ոլորտի մեջ սենց մեր բանը տենց օրվա անելիքը բանն է սենց որ իմանամ այս բանը ծիծաղելի ինչ որ ասենք այս կվարտետի այս դժվար պասաժները որ կարանք անենք բան դա իմ էլ ոնց որ բաներներ էլի ամենադժվար բարդ հոգսերներ բայց նորմալ չի նորմալ է չէ շատ լավ գործը դուք ես նոր եմ ասում որ հիմա ես հասկանում եմ ասենք ինչ հաճելի այտենց բաներ էր շատ լավ հոգսեր ու հիմա էլ որ գործիքը կա դա այտենց փրկություն է ու որ կարաս նվագես դա ընդհանրապես երջանիկ ես ու այդ ամենա այտենց բարդ պահերին երբ որ այտենց լիքը այտենց հարցեր ու արդեն այտենց չես ուզում էլի այտենց մնացը դե ասես կարաս կտրվես լրիվ կտրվես այսինքն մի հատ գնաս այնց աշխարհ որը ասենց այնքան հեռու է իրականությունից այնքան սիրուն է դե լավ է որ դու տենց տեղ ունես շատ մարդիկ եթե չունեն
Չէ, բայց ամեն մեկն է հաստատ իր այդ տեղը ունի երևի։ Մարդիկ կան տես տեղեր չունեն ընդհանրապես։ Որպես որ չփնտրեն կգտնեն, էլի։ Դե չեն ուզում փնտրեն։ Հա։ Մարդ հետաքրքիր որ մարդիկ կան իրանց իրականությունի փախուստը շատ անգամ իրանց խնդիրները ավելի մեծացնելու դրանց մեջ խորանալն է։ Այսինքն ինքը դրա մեջ է իր փախուստը դնում։ Փախուստ, բայց չի։ Փախուստը լավ բառ չի, ճիշտ ես ասում։ Ուզում բայց մտածեմ, բայց կարող է փախնում ենք, չգիտեմ։ Իմ կարծիքով էդի բանա ճիճա, հենց իրականության ճիճն է։ Առհասարակ երաժշտությունը տենց չգիտեմ, կարող Նիչեն ասել իր այդ առաջին իր այդ գրքերից էր, ոնց էր կոչվում։ Երաժշտության ծնունդը ողբերգության ոգուց, եթե չեմ սխալվում, էլի։ Նու իմաստն է, որ այսինքն այդ երաժշտությունը բանը ծնվել է իրականությունը հաղթահարելու միջոց, էլի, ոնց որ այսինքն այդ ցավից ճիճն է։ Հա։ Հաղթահարելու միջոց է իրականությունը, ոչ թե փախնելու։ Այսինքն ավելի լավ հնչեց։ Հա, դա ավելի լավ է հնչում։ Միանշանակ փախուստից ավելի լավ։ Բայց հա, կա փախուստ, կա իրականությունը ինչ-որ մի ձև հաղթահարելու ձև։ Հա։ Կոմոդ է երաժշտությունն է։ Հա։ Իմ մոտ նաև երաժշտությունը, հա։ Հա։ Կամ երաժշտություն լսելը։ Հա, այդ երաժշտությունը այստեղ էր կարատանի։ Հա, ու այդ հենց երաժշտությունը էլի, նանիկ, չգիտեմ, չեմ ոնց որ այն որ ասում каждая лягушка хвалит свою болото։ Էդի գուֆը չէր ասում։ Հա։ Ճիշտ է, հա, բանը։ Գորը տարակ։ Չէ, սպասի, որ երկի մեջ է։ Նու գուֆը ուներ, բայց դե ինչ որ ժողովրդական։ Հա, ժողովրդական, հա։ Ռուս ժողովրդական։ Բայց ես այդ առաջի անգամ կամ մանկական ինչ-որ մուլտիկի մեջ եմ ասել, բայց ավելի շատ տպավորվել էր բան գուֆից 2000-ականներին։ Ճիշտ է, սա երկն կարանք շնկովը դնես։ Սա կգտնա։ Այսինքն ինքը հենց ռեպը նկատումներ, չէ։ Այս երկն է։ Все как мы любим, это просто мысли вслух. Когда потухнет свет на кухне, там останется гуф. Плюс еще скоро появится свет из окна. Все должно быть нормально, пока за окном она. Каждая лягушка хвалит свое болото, а я все так же посвящаю строки этому городу. Հա, Մոսկվայի մասին իր երկն է։ Շատ սիրուն երկ է։ Բանը, այս վերջերս պատական լսեցի գուֆը Միշոյի հետ, դա ուղղակի բաներ, ոնց որ ռեմիքսեր, ինչ որ մեկներ արել, թե իրեն ունեն տրեքեր արել։ Ինչ-որ մեկն արա, որտեվ իմ իմանալով չունեն։ Հա։ Բայց քավա հետ եմ ասած։ Չէ, որ Միշոն ունենար գուֆ, պետք է իմանալ։ Դու մոտ ես Միշոյի հետ, ասում եմ։ Ես թվա բանա իրական չի։ Դե հիմա այո ինչ ասես սարքում է։ Բայց այդպես աբսուրդ է, այսինքն այդ մարդիկ որ լսում են, այն օրը մի հատ նորմալ ինչ-որ ռեստորան, կաֆե էր, շատ համով ամեն ինչ, շատ լավ մատուցողներ բան, ու AI բան էր դրա, շոտ playlist։ Ու օփշում ես, սպասի կոչան, էլի, խնդրում եմ հարգելի ռեստորաններ, խանութներ, բարսարյանոցներ, ախր Հայաստանում այդ copyright-ը չել պաշտպանվում, ինչ երկուզեք կարակ դնեք, մի դրեք այդ AI-ը, խնդրում եմ։ Որովհետեւ կեսմես այդ ամբողջ, չգիտեմ, համաշխարհային երաժշտական ժառանգությունից ոչ մի բան չգտնես ու AI դնես, այդպես ինչ որ շատ անհամ, ինչ որ generic, ախր մի անգամից ականջդ բռնում է որ դա, մի անգամից։ Բայց լավ նորությունն էր, որ ասենք Իրան էլ էս հասկանում AI այդ ոնց որ բանը էլի տեխնոլոգիան ինքը ինչ է անում այդ սկիզբը զարգացում ավարտել, ոնց որ ինչա փորձում անել, ոնց ուզում ազդի մեր զգայարանների վրա։ Հա, բայց հլա դեռ կանխատեսել։ Գիտենք որ դա։ Բայց ինձ թվում է, չգիտեմ, կարող է մի տարի անգամ, մի տարի, երկու տարի հետո չկարենանք տարբերենք AI թե իրական գործ։ Հիմա կարողանում են մարդիկ ում որ այտենց պարապածական ունեն, լավ երաժշտական ճաշակ ունեն, երաժշտություն լսում են, գնահատում են, չգիտեմ, իմ կոնոման մարդիկ չեմ ասում երաժիշտներ, լավ շատ երաժշտություն լսած մարդիկ են, մի անգամից տարբերում են AI-ը, մի անգամից, այսպես մի քանի նոտա լսելուց կարաս տարբերես։ Հա, լավ նորություն է։ Բայց ես վախում եմ, որ մի տարի հետո տենց չլինի, որովհետև այն ինչ էր մի քանի տարի առաջ, այն ինչա հիմա,
Այդ սարու ձորեր է ու շատ արագ տեմպերով զարգանում է։ Բայց բանն էր, չէ՞, այս վերջերս այդ վիդեոն viral գնաց Daft Punk-ի անդամներից մեկը ասում է՝ «Խիպը ես AI երաժշտություն գրեմ»։ Ասում է ամենակայֆը իմ համար այդ process-ն է, այդ երաժշտության գալն է, այդ ամեն ինչը ստեղծագործելն է։ Վերջնական այդ արդյունքը չի կայֆ։ Կայֆը լրիվ այդ կրեատիվ process-ը։ Ինչի պետք է ես ինձ դրանից զրկեմ, որ վերջում ինչ-որ մի AI-ով ինչ-որ մի բան ստանամ։ Դե ամբողջ արարման հենց բերկրանքը այդ հայտնագործության պահն է։ Ոնց կարաս էլի այդ ինչ որ զիջես ինչ որ մի հատ արհեստական բան։ Նույնն էլ հա մեր ոլորտ, այսինքն երաժշտություն ես ասում, այդ մեդիա ոլորտ, չգիտեմ, տեքստեր, հոդվածներ, ինչ որ Դա արդեն, նորմալ հա, քանակությամբ կան օգտագործվում։ բաներ, միտումներ, որ այն ավտոմատիկ բաներ, նո ասենք լուրեր, լավ հեղինակային կամ ակնարկային գործերի մասին չի խոսքը, որ կարա AI անի, բայց էլի Դե բանը որպես ագրեգատոր AI-ը կարա լավ աշխատի։ Այսինքն ստերից ընդերից լուրերը հավաքի, ֆակտ չեկանի, summary-անի ու գցի գնա։ Բայց օրինակ, չգիտեմ, կարծիք opinion։ Հա։ Այդ սա իմաստը այդ դրա հեղինակի անձնական կարծիքը կարդալն է։ Այդ AI-ը չպետք է անի։ Երաժշտության առումով գիտես ինչ, մտածում դե ինքը ասեք ինչ որ տրամաբանություն կա, բայց մի հատ բան կար, ոնց որ կրեատիվությունը ինչով կարելի է չափել, բանը որ ինչքան անհամադրելի են դրա հաջորդ եւ նախորդ բաները, չգիտեմ, կարող տեքստի մեջ լինի, կարող երաժշտության մեջ լինի, որ ինքը ստեղծագործություն է ու ինքը ազդեցությունը, որպես ստեղծագործություն կարող է քո վրա թողել, լինի երաժշտություն, լինի տեքստ բան, բայց ինքը ինչ որ абսուրդ բաները ոնց որ ասում են, էլի գլխի մեջ չտեղավորվող։ Հա, այդ երկու անհամադրելի բաները որ ազդեցություն են թողում, բայց ինքը ոչ մի տիպի տրամաբանություն չկա դրա մեջ։ Ու այդ հենց մարդու ֆենոմենն է։ Առհասարակ բանն է, իմ կարծիքով, այս ոլորտը կրեատիվ արվեստի ոլորտը թոլին լավ լրագրություն է, չէ՞, ասենք դա կրեատիվ ոլորտ։ Այդ ինչ բան է ստեղծում։ Հա, որտեղ ոսեն գնդակը մարդու դաշտում է, էլի։ Այդ կրեատիվ ոլորտում գնդակը մարդու դաշտում է։ Ինչ էլ լինի։ Ու իմ կարծիքով նույնիսկ էլ ավելի կարժևորվի ստեղծագործականությունը, ստեղծարարությունը։ Հա, միանշանակ։ Ինքը կդառնա ոնց որ բան, այն որ լինում է, ասենց ասում են գրածա վրան ապրանքի ձեռագործ։ Հա։ Հիմա միտքը կարա լինի։ Դա ձեռագործ միտք։ Նախ AI գալուց հետո ես այդ շատ եմ ասում, ես ինձ ստիպում եմ ձեռքով անդադ գրեմ։ Հա, գրիչով Չէ, բանը կլավիատուրով եմ հավաքում։ Հա, չէ, չասեցին գրիչով մատի։ Ձեռքով բաներն եմ, օրվա անելիքները նոթաթետրից մեջ ձեռքով եմ։ Ամեն դեպքում գրում ես։ Հա, ձեռքով ինձ շատ ավելի, օրինակ իմ ուղեղը ավելի լավ է ֆիքսում, որ գրում եմ թղթի վրա առավոտը կամ երեկոյան, որ հաջորդ օրվա անելիքներս ինչ որ գրում եմ, թղթի վրա գրում եմ։ Բայց օրինակ տեքստը, որ գրում եմ, չգիտեմ, փողի մասին, սցենարների վրա ենք աշխատում, բարձր համակարգչով եմ աշխատում, այդ երկար տեքստերը։ Բայց ես ինձ ստիպում եմ, որ ամեն օր գրեմ, թեկուզ մի տող, թեկուզ երկու տող, մի պարագրաֆ, որովհետև շատ հեշտ է AI-ի օգնությամբ գրելու ունակությունը կորցնել։ Բայց գրելու ունակությունը մտածելու, ինտելեկտի, ընդհանրապես մարդ լինելու համար շատ կարևոր է, շատ կարևոր։ Քո մտքերը կառուցելու, ինչ որ չգիտեմ, կարդալու ու գրելու ունակությունը չկորցնել։ Այսինքն գիրքը ինքը, նայ ցանկացած գիրք կարաս տաս AI-ին, ինքը քեզ summary-ին տա։ Ասես այս գիրքը սրա մասին է։ Հա, բայց գիրքը այդ չի էլի, որտեվ գիրք կարդալուց ինչ որ մի տող կարող է քո մոտ ամեն ինչ փոխի։ Կամ մի նենց միտք կա, որ գրողը չէր կարա պատկերացնել, որ այդ տողը քո մոտ կարա դրան բերի։ Ինչի նման է, որ բան, ասենք, ալպինիստ լինես ու ասենք վերտալյոտով իջնես գագաթի վրա։ Հա, այդ բանը է։ Ու քեզ կայֆ տա, ոնց կարա տա։ Այս վերջերս հենց այդ եմ մտածում, դիմաց լեռն էինք գնաց, այտենց նորմալ քայլելով բարձրացանք մեր համար, խմբով, նա ճանապարհին կանգնելով, ուտելով, կատակներով, ծիծաղելով, շատ լավ ժամանակ անցկացրեցինք։ Եկանք հասանք գագաթին ու տեղ մենք
Մարդիկ պրոստը գալի ավտով հասնում են գագաթ ու ասում ես, հա ինքն է իր հաճույքն է ստանում, բայց այդ նույնը չէ էլի։ Հա դիմացի գագաթին է սա, բայց ավտովս բարձած է։ Դու նույն փորձառությունը չես ունեցել, ոնց այն մարդը, որ ամենաներքևից ոդկով բարձրացել է։ Մենակ կլինի, խմբի հետ կլինի։ Դրանք լրիվ ուրիշ փորձառություններ են։ Հա երկուստը Instagram-ում գագաթից նկար եք գցելու։ Բայց դու իրարից ավելի տարբեր ճանապարհ չէր կարող անել։ Այսինքն Հա բան։ Հա, բայց sense որ խոսանք, այսինքն այդ վտանգ այդ խոճապը իմ կարծիքով անտեղին է, էլի բանի հետ կապված, արհեստականի հետ կապված։ Իրականում ինքը շատ լավ գործիք, հա, շատ լավ հետաքրքիր բաներ կար ասիանով ստանաս ու օրինակ մենք դրանով զբաղվում ենք շատ ու շատ անգամ այդ խոճապը որ ասում են էս աշխարհը վերջնալնելու, սա այդ գործեր կորցնելու է, էս այն, այդ վատ թեմաները։ Այդ շատ անգամ հենց արհեստական բանականության սփաղող ընկերությունները OpenAI-ը կլինի, Anthropic-ը կլինի մնացածը իրանց կողմից ֆինանսավորող մարքեթինգ է։ Հա, որտեվ դա product-ը դարձնում է ավելի կարևոր, ավելի մեծ, քան ինքը իրականում կա։ Ինքը պետք չի թերագնահատել, իրոք աշխարհը փոխող տեխնոլոգիա է, բայց նեն չի որ դրա պատճառով դու վաղը հաստատ առանց գործ ես մնալու, էլի։ Դա ոնց որ չգիտեմ, լուսանկարչական ապարատի գյուտից հետո որ ասենք նկարիչները խոճապ էին կանխատեսում որ всё, արդեն ինչ որ всё, հեսա կփոխվի ամեն ինչ, նկարչությունը կվերանա կամ ինչ որ ներքին արման շարժիչի ժամանակ այնց կառապանները միտինգ էին անում։ Հա, ինքը, բայց բնական զարգացում է, էլի։ երևի, հա, ու տեխնոլոգիան դեռ շատ նոր է։ Մեկը այսքան տարի արդեն ինքը կա, բայց դեռ նոր է, դեռ շատերը չեն հասկանում ինքը ինչի է բերել։ Բայց շատ օգնում է օրինակ նորաստեղծ բիզնեսմեններին, այն մարդիկ, ովքեր շատ ռեսուրս չունեն ու մենակով ուզում են բիզնես սկսեն, ֆանտաստիկ գործիք է դրա համար, որովհետև շատ ֆունկցիաներ դու մենակով արդեն կարողանում ես անես։ Ինքը իրական ավելի օգտակար է փոքր թմերին, քան շատ մեծ թմերին։ հա, որտեվ արդեն այդ ռեսուրսի ջրբաժանը արդեն չկա, էլի, այսինքն այդ փոքր ռեսուրսով է դու կարաս այն անես, ինչ որ ուրիշ դեպքում պետք է քեզ մեծ ռեսուրսի։ Ну, կարաս շատ լավ քո արտադրողականությունը բարձրացնես։ Բայց նաև պետք է լավ հասկանաս, որ շատ բաներ, որ AI-ի օգնությամբ ես անում, դու չես դա անում։ Այդ որտեղ մարդիկ կան AI-ի որոշ ժամանակ AI օգտագործելուց հետո delusional են դառնում, ոնց կարելի է հայերեն այդ ասել։ Իրականությունից կտրվում են, իրանց թվում է իրանք շատ ավելի շատ հնարավորություններ ունեն, քան իրականում դա կա։ Ու այդ տեխնիկայից կախված լինելը այնքան ակնառու է քրիտիկական իրավիճակներում, օրինակ նորից վերադառնանք պատերազմին, երբ որ անտառներում վայրի պայմաններում, չգիտեմ, շրջափակման մեջ կամ շրջափակումից դուրս նահանջելու ճանապարհին, երբ որ պետք է եղե ինչ որ մինիմալ բաներ, հմտություններ, կարողություններ գոյատևման համար ու շատերը չեն տիրապետել ու ովքեր որ տիրապետել են, փրկվել են։ Հա։ Նույնը, չգիտեմ, այդ հյուսիս հարավ, այսինքն տարածության մեջ կողմնորոշվելու ունակությունը, հա։ ունակությունը, հմտությունը շատ դեպքերում փրկել է մարդկանց։ Ու լավ կլինի, որ ասված չանեի, որ ընկնենք այդպես իրավիճակներում, բայց միշտ ոնց որ մտածենք, էլի, օրինակ, եթե լինի, հա։ Նու այսինքն մեր տարածաշրջանում պետք է հասկանանք, որ 30 տարին ցած տալի, որ հաստատ էլի նենց իրավիճակի մեջ ընկնելու ենք։ Ավելի լավ չի պատրաստվենք։ Ավելի լավ չէ ֆիզիկապես ուժեղանանք, սար բարձրանալ իմանանք, ճանապարհը դեպի տուն գտնել իմանանք ու այդ դժվար բաներ չի իրականում։ Իմ համար այդ տարիներ առաջ թվում էր անհասանելի, ես ինչ դժվար բան է, բայց որ սկսում ես քեզանով զբաղվել, քիչ, մի տարի հետո այնքան բան ես սովորում։ Դու կարաս սարե բարձրանաս, մենակ ճանապարհը գտնես ու շատ հմտություններ ձեռք բերես ընդհանրապես 1-2 տարվա մեջ։ Այս բանը Կարմիր գյուղում ենք 2020 թվականի այդ 44-րդ պատերազմի ընթացքում ու այդ ջոկատներ կազմավորելու process-ն է 8 խմբեր էին
ու ես այդպես կպա մի հատ խմբի, մի հոգի պակասում էր դու տենց, հիմա ամեն մեկս մեր մասին ենք ասում, ու Վարդանին ամենաշատը այդ մեր ջոկատի հրամանդարին հետաքրքիր էր ով ինչ որ բաներ ունի, էլի հմտություն կարողություններ ունի, ինչ որ զինվորական գործին կամ առհասարակ ինչ որ բնագիտական կրթության մարդ է, թե չէ, տենց որ երթով ասում ենք, չգիտեմ, Մեժլումյան Վարամը շախմատիստ էր, շախմատի ֆեդերացիայում աշխատում, այնտեղ ոսկերի չէր Սամոն, ու տենց հերթը որ եկավ ինձ, որ սենց հերթով հիաստավ, լավ, ապա ջան, ասում դու ինչ մասնագիտության ես, ասի ես երաժիշտ եմ, ասում վայ հորս։ Բայց իրոք այդ զգացնել տվեց, այսինքն չգիտեմ, ճարտարում պետք է խրամատ փորեինք, առանձին բջիջներ էլի, ոնց որ իջել ենք այդ մեր առաջադրանքը տվեցի, Ջաբրայելից մնացած զորքի հետ ենք, կանոնավոր բանակ, այն որ ասում եմ, ինչ արդեն լավ էր, հստակ էր, առաջնագծում ենք, ոնց որ հասկացա, որ մեջներից ես եմ որ բան եմ անում էլի, քաշում եմ այդ թույլ օղակը ես էլի, ես ինչ գիտես, նույնիսկ այտենց ինձ թվում էր, որ ես ասենք լապատ կանել, գիտեմ, ես ֆիզիկական տեղն է, բայց տեղ զգացի էլի, որ մի քիչ ոնց որ սի մասին մեծ կարծիքի է, Ondեղ խոսքի արսը կողքից, ասենք այդ իմ դիրքի հարևան աջ կողմի, ջղայնացած է, կորա դե դուր դե բան, ասենց ասում այսքան ժամ, այսքան էս արա, ասում արա գարա բան, ջղայնացած ու սենց, ու ասենք երևի այդպես կեսօրվա մեջ ես այդքան չէի փորի, ինչքան ինքը այդպես ջղայնացած մի ժամ, ասենց ամոթանք տալով, համա այդպես զերրի, դες կողա հանգիստ նստած ինքը ջղայնացած էներգիան ոնց որ դրա վրա է օգտագործում։ Մի հատ այդպես բան կար, հանակ կար, այդ տղեկը սիրում են դա պատմել իմ հետ է կապված, այդ որ եկանք այդ բարձունք, ով դիմավորեց օֆիցերը, գիշեր էր, մեզ ցույց տվեց ոնց փորենք այդ բաները, այդ խրամաբջիջները, էլի։ Չէ, ցույց տվեց, ասես որ շում փորեք էս sense հերավորությամբ ու սա սկսեցին փորել, ու ոնց որ մենակ ես չհասկացա ոնց փորեմ։ Ոնց որ հարցրեցի ոնց փորեմ, sense իրան է տարօրինակ թված, ոնց փորի, sense փորի, sense ցույց տվեց, ոչ մի ես այդ իրա ձեռի ուղությամբ, այդ գիշերը մի կերպ տենց ոնց որ նշмарելով այդ ուղությամբ չոտքի սկսեցի փորել բանման։ Առավոտը հելանք, բոլորի դիրքերը sense ութատ, իմը sense հորիզոնական, բոլորը sense ուղղայած իրար տենց զուգահեռ, իմը sense հորիզոնական։ Արա ասում եմ, ի՞նչ է սա, Արսենը ասում։ Ախր ասում եմ, հարցրի ոնց, ինքն էս ցույց տվեց, ես իրա ձեռի ուղղությամբ սկսեցի փորել։ Շատ ուղիղ ես էլի հասկացա։ Հա, այսինքն դա է նյարդային ասում, որ շուտ սաղին ամեն ինչ པարզ էր։ Ինչ որ բան ասում, բայց ես տենց լավ չի հասկանում։ Չէ, հավատա բոլորին པարզ չի եղել։ Ես այդ նկատել եմ, որ շատ անգամ մեզ པարզ չի, բայց մենք ամաչում ենք հարց տանք։ Որտեղ մեզ թվում է բոլորը հասկացել են, բայց մենակ մենք չենք հասկացել։ Բայց շատերն է սպասում են, որ ինչ-որ մեկը հարց կտա։ Այդ բանն է, որ շատ երկար դիստանցիաներ որ վազում ես, սպասում ես, որ մեկը կհոգնի կանգնի, որ դու կանգնես։ Հա։ Այնքան է դու առաջինը չկանգնես։ Շատ երկար դիստանցիա գիտես ինչն էր իմ համար, այդ պատերազմն էր։ Օրինակ ես ընդհանրապես չէի պատկերացնում ոնց կարա ավարտվի։ Հիմա այտենց ինչ-որ վատ միտքեր մոտս առաջացել, որ անհնար է այսի ավարտվի, էլի։ Այդ բամբյոշկեն, այդ օրվա այդ բանը, չգիտեմ, այդ ռուտինան sense անընդհատ sense կրկնվում է ու sense ոնց որ չես պատկերացնում, բայց ինչ պետք է լինի, որ ավարտվի։ Նույնիսկ ոնց որ այնպես sense վատ միտք է, որ ասենք, չգիտեմ, կոպիտած քո կենթանության օրոք չի ավարտվել։ Այնպես չի պատկերացնում, ոնց կարա ավարտվի, էլի, ոնց որ էսի չի ավարտվելու, sense ինչ որ զգացողություններ մոտս։ Բանը, ձեն սուրկա։ Հա, անընդհատ ինչ որ նույն այդ բաններ կրկնվում, անելիքների շղթան, նույն այդ բամբյոշկեն, նույն այդ բաները իրար մեջ, այդ ինչ որ այդ քննարկումները, նույնիսկ նույն պատմությունները, այն որ sense
ասենք շատ մոտ է իրար հետ, արդեն հասկանում ես, որ ինքը կրկնում արդեն այդ նույն Անայն պատմությունը։ բանն է պատմել։ Իր արդեն գործի տեղի մարդկանց անունները գիտես, չգիտեմ, պահեստի, բան, ասես, այնպես բաներ, որ вообще դի, ասենք, երևի տենց ուրիշ կյանքի պարագայում չէր կարող ինչ որ մեկից այդքան մանրամասն բան իմանալ։ Նույն ռուտինան է, բանը Nine Inch Nails լսել ես։ Չէ։ That's շատ հայտնի ռոք խումբ է։ Իրանք դες մի հատ հայտնի երգ ունեն, ասում է I believe I can see the future because every day looks exactly the same. Մոտարապես տենց էր բառերը։ Ասում ես հավատում եմ, որ կարող տեսնեմ ապագան, որովհետև ամեն օրը նույն ձև է։ Ու այդ երգը բանն է, մատ Անջելինա Ջոլին ֆիլմ ուներ է, բաններ նկարեն Բեկմամբետովը ռուս բանը ռեժիսոր, այդքան է ռուս չի, բայց ռուսախոս։ Բան է։ Նաշնոյ դազորի ռեժիսոր։ Ոնց է այդ կինոյի անունը։ Հիշեցի։ Այն sense ֆանտաստիկ է թուրքը։ Թեք թռնող այդ պատրոններով պատտվում է, հա, իր տանիքի վրա։ Սպասի հիշեմ այդ կինոյի անունը։ Գիտես ով էր խաղում, տես դու Անջելինա Ջոլին հիշեցիր։ Բայց այդ ֆիլմում մեկ այլ շատ լավ դերասան հիշեցի։ Նա ռուս դերասան է լավ։ Ռուս դերասանից բացի բանն է։ Խաղում հեսա կասեմ, Մակավոյ։ Ով։ Մակավոյ։ Անուն ինչ է, այդ ազգանունն է։ Հա, նու կարա անունը լինի, չգիտեմ։ Սկի Ջոն կամ Ջորջ։ Գտա, Wanted։ Հա։ Բաներ, հա, Մակավոյ, Ջեյմս Մակավոյ, ճիշտ ասես։ Ջեյմս Մակավոյ։ Մակավոյ։ Մորգան Ֆրիմենն է խաղում։ Common-ը հայտնի рэպեր։ Այդ որ ասացիր այդ երկինչ կապներ կինոյի։ Այս կինոյի սաունդթրեքներ։ Որտեվ այդ Ջեյմսը դերասան է, հիշում ես ինքը ոնց որ շատ ռուտինի կյանքում էր։ Անոր արտնանում էր, գրասենյակում գնում աշխատում, սարոջկավոր։ Նույն իր այտենց վատ մենեջերը ամեն նոր նույն ձև կրկնվում էր ու այդ շատ ճիշտ երգ էին դրել, այդ ոնց որ այդ սաունդթրեքը այդ պահի հետ շատ լավ բռնում էր։ Ոչ որ այտենց գժվում է այդ ղեկավարի նախխփում չէ։ Կլավիատուրայով։ Այսպես տառել հիշեցի։ Այդ որ պատմությունը պատմեցիր, այդ ֆիլմը հիշեցի ու բանը երգել է Nine Inch Nails-ի։ Իմ մոտ ամեն երգերի հետ կապված։ Այդ հետաքրքիր է։ Պատկերավոր բան ունես։ Երաշտանկալում։ Հա, շատ ֆանտաստիկ խումբ է, լսի իրանց։ Ուրեմն նորից կասես խումբ։ Nine Inch Nails։ Բան Tent Razor-ն է իրանց բանը, սալիստը։ Իրանք տենց շատ հետաքրքիր կրեատիվ խումբ են։ Ռոք է, բայց շատ հետաքրքիր էլեկտրոնիկա էլ ունեն, պլյուս ինքը Apple Music-ի հիմնադիրներից է եղել։ Beats by Dren որ կա։ Իրանք 3 հոգով են սկսել Dren, Tent-ը մեկ է բան iOV-ն է։ Հետո որ Apple-ին 3 միլիարդով ծախեցին։ Ու իրանք սաղով անցան Apple-ի թիմ էլի։ Հետաքրքիր բան է, ռեսերչներ է։ Հետազոտական հետաքրքիր աշխատանքներ է իրական։ Միշտ այս լավ երաժշտություն գտածները դա հետազոտողներ են իմ կարծիքով, օրինակ նշանածս Անին միշտ նենց երգեր է գտնում, որ ասենք ցանկացած նորմալ իրավիճակում դու չէիր կարող այդ երգը գտնել, բայց ոնց որ կա այդ բանը հետազոտական սենտարը փորում են անդադ, հետո ինչ կա, այտենց պատահականության սկզբունքով ինչ որ YouTube-ում երգեր են լսում, որ ասենք չգիտեմ 1001 դիտում ունի, բան ու գտնում են նենց բաներ, որ ապշում ենք էդի այդքան քիչ դիտում ունի, բայց իրոք արժեցող բան է ու ստեղծում ենք մեր նոր ոնց որ playlist-ը, որը պարտադրված չի կամ առաջարկված չի ինչ որ մեր մեդիա Հա, միանշանակ։ Այդ երգ կա մեր ընկերական շրջապատում շատ հայտնի է, այդ երգը շատ ենք լսում, բանա կոչվում։ Երգի անունը բանա Satan and His Army։ Խումբը ռուսական underground էլեկտրոնիկա է, որ SRKB, ոնց որ էս ասա։ SRKP ռուսական underground խումբ է, հետո իմացանք որ ժամանակակից։ Հա։ Իո։ Այդ երգը YouTube-ում 15 տարվա մեջ 17000 դիտում ունի, երևի 10000-ը մենք ենք։ Բայց օրինակ այդ շատ քիչ մարդ է աշխարհում լսել,
բայց օրինակ մեր ընկերական շրջապատում մենք այդպես կարևոր երկ է, որտեղ այդ երգի հետ լիքը պատմություններ ունենք։ Բայց դա գտնելու համար այտենց մեզնից ինչ որ մեկը արդեն չենք հիշում ով է առաջին այդ երգը գտել։ Բացահայտել է, չբացահայտվածը։ Հա, այտենց խմբեր կա կամ երգիչներ, որ լսում ենք, ես ասում եմ ես եմ էդի գտե, իրանք ասում չէ դու չես գտե, ես եմ գտե, այդ թեմա է դառնում։ Ով որ բան չգիտեմ խումբն է բացահայտել, բայց հիշում եմ բանը 2000-ականների սկզբին ռուսական մի հատ սայթ կար Funky Souls ու բանը Anitron-ը տորենտ էր։ Հա։ Ու մենք այդտեղ շատ հետաքրքիր խմբեր էինք միշտ բացահայտում արտիստներին։ Այդ Funky Souls-ը երաժշտական սայթ էր ու իրենք ամեն օր ինչ որ մի հատ նոր կամ երկու հատ նոր ալբոմ էին upload-անում, օրինակ Goofy-ն առաջ անգամ ես այդտեղ եմ լսել։ Կամ բանը տեղից հայտնաբերել եմ այդ սայթից բանը Kings of Leon։ Ինքը ամերիկյան շատ հայտնի ռոք խումբ է։ Ինչ country էլ կա մեջ ահագին։ Ու տես լիքը հետաքրքիր արտիստներ ենք հայտնաբերել, որ մինչև հիմա եմ մոտ կա, ես անընդհատ բզբզում եմ նոր արտիստների եմ գտնում կինոների մեջ ինչ որ sound որ լսեցի, երգ լսեցի, անպայման հետո պետք է գտնեմ, ուսումնասիրեմ ով է, ինչա, որտեղից է եկել, ինձ հետաքրքիր է դա շատ էլի։ Դա հա շատ հետաքրքիր բան աշխատանք է ստեղծագործական ու նույնիսկ sense մարդիկ կոնման նենց արդեն նախանդախնդիր են իրենց այդ գտածոների նկատմամբ, sense ոնց որ թվում է թե նույնիսկ համահեղինակ են, այսինքն sense ոնց որ անդադ ոնց որ բան են անում, էլի, sense ասում որ ես գտա, ես եմ քեզ ուղարկել, sense ինչ որ, բայց ինչ որ առնով ճիշտ են ասում, ոնց որ այդ բանի process կա, էլի, ոնց որ հայտնագործության Իսկ գտել ես դու ինչ որ չգտնվածը բացահայտել ես։ Ես ասում եմ որ ես մեռնեմ ուզում եմ ինձ տենց հիշել որ ասեն այնտեղ են որ լավ երգեր էր գցում։ Շատ հետաքրքիր է։ Պոդքասթը հեչ, բայց երգերը այդ շատ կայֆ բան է, որ նոր լավ արտիստ ես հայտնաբերում քո համար։ Ու նաև կիսվում ես ընկերների հետ ու իրանք էլ են դա սիրում գնահատում։ Անճարեղության նման բան է, տաղանդի ցուցիչ, դեռ կաս ոչ իման չանես, պրոստը լավ երգեր գտնես։ Դեռ գրել է այդքան մեծ գործ չի, ինչքան գտնել է։ Դե այսօր արդեն այնքան ծավալ կա աշխարհում տարբեր ինֆորմացիայի, օրինակ ոդկասթը դրա համար շատ լավ հարթակ է։ Ոդկասթի միջոցով դու կիսվես քո գտած երգերի, ինֆորմացիայի, գրքերի, կինոների ու ոնց որ դու ինչ որ առումով դառնում ես դու ես իմ հյուրերը կամ դու քո ոդկասթով քո հյուրերը դառնում են ինչ որ ֆիլտր ինֆորմացիա փոխանցելու ու մարդիկ սկսում են վստահել որ այս մարդը օրինակ լավ ֆիլմեր է տալիս, այս մեկը լավ երգեր է, այն մեկը լավ բիզնես իդեաների մասին է պատմում ու ոնց որ ինքը փոխանակում ես ոդկասթը ինքը ավելի շատ ոնց որ նոր ինֆորմացիա գտնելու, հայտնաբերելու համար լավ գործիք է, բայց մնացած աշխատանքը ոնց որ լսողի վրա հայտնաբերեցիր, եթե հետաքրքիր է խորացի, որովհետև ոդկասթով խորքան գիտելիք ստանալու տեղ չի ոդկասթը։ Ինքը ավելի շատ հայտնաբերելու գործիք է, որովհետև այսօր ինֆորմացիան այնքան շատ է, ոնց որ դու շատ անգամ դա outsource ես անում ուրիշին, ոդկասթի կամ լրագրության կամ չգիտեմ բլոգինգի տարբեր ձևի մարդիկ ինֆորմացիա հայտնաբերում, բայց մեկը հլա դեռ անհատը, մարդը կարևոր դեր ունի, էլի։ Ալգորիթմները ինչքան եկան, բայց մեկը ռադիոն որ միացնում ես ու քո սիրած ռադիո դիջեյը որ մի հատ լավ երգ է դնում, այդ երգը քեզ ավելի շատ է դուր գալիս, քան երբ որ Spotify-ի կամ Apple Music-ի ալգորիթմն է քեզ ինչ-որ մի բան առաջարկում։ Որտեվ վստահության հարց կա, էլի։ Հա։ Ну, այս զրույցից եթե ինչ-որ մեկը շահեց, երևի առաջինի ես երկու հատ բանը, լավ երգ բան արեցի։ Քերեցի։ Դե լավ։ Ես քեզ ի՞նչն է ոգևորում։ Բան լուսավոր մարդիկ։ Ну, մարդիկ չէ, նույնիսկ մարդը քո ամենամոտ հարազատը, որ քեզ չի դադարում հիացնել։ Դա ամենասիրածս բանն է։ Ու այդ եմ սիրում նույնիսկ ինքս իմ համար։ Այսինքն նու չասեմ հիացնել, բայց չձանձրացնեմ։ Այսինքն ինքս ինձ համար ձանձրալի չլինեմ, ինչ որ անակնկալներ բերեմ իմ համար անընդհատ լավ իմաստով կամ նույնիսկ վատ իմաստով։ Ամենավատ բանը երևի դաժե անեծքի նման բանն է, այդ որ
պատկերացնենք, ասենք կանխատեսելի անունը ես դրել եմ նպատակ տուն, մեքենա, ճամփորդություն տ.տ. Այսինքն թվում է թե նպատակներ են, բայց որ ինքը կանխատեսելի է, ինքը արդեն այտենց ոչ մի այտենց ոգևորություն, երջանկություն երևի չի պատճառելի, որ այտենց արդեն տեսնում ես բան ու մենք երևի լավ էտի չենք ֆիքսում, բայց ամենամեծ երջանկությունը անակնկալներն է ու ամենահետաքրքիրը որ ինքդ քեզ ես այդ անակնկալները մատուցում ցանկացած ձևաչափով։ Շնորհակալություն ոդկասթը մինչև վերջ լսելու համար։ Այս մեկը ձեր համար է։ 1 տարի առաջ մենք ստեղծեցինք LLL համայնքը որպես Rearrange-ի տրամաբանական շարունակություն։ Հասկացանք, որ օգտակար զրույցները չպետք է ավարտվեն այն ժամանակ, երբ ավարտվում է ոդկասթը։ Մենք ուզում ենք ոդկասթի թեմաները բերել քննարկման, քննարկումներն էլ իրական շփման ու կապերի ստեղծման։ Արդյունքում ծնվեց LLL-ը կամ նույն ինքը Lifelong Learners-ը։ Հարթակ, որտեղ մենք ունենում ենք լայվ քննարկումներ Rearrange-ի հյուրերի հետ, գրքի քննարկումներ գրքասերների ակումբի շրջանակում, մաստեր կլասեր զանազան թեմաներով, 24/7 հասանելիությամբ գործնական դասընթացներ ֆինանսական գրագիտության, AI-ի եւ այլ արդիական թեմաներով։ Իսկ ամեն ամիս արշավելով ամրապնդում ենք կապը բնության հետ եւ իհարկե միմյանց։ Ոչ մի գուրուներ, ոչ մի կարճ ճանապարհ, LLL-ում պարզապես հետաքրքրասեր մարդիկ ենք, որոնք սովորում են իրարից ու իրար հետ սեփական փորձով քայլ առ քայլ։ Միացեք LLL.network։ Կսպասենք։